ծաղկի որդերին էլ բենք չլինի ձիթենու արցուն կսատի արտերը կերակ ու չտամ կտրվի ոչ խանը պարախից եվ արջար չլինի գոմերում Սագայն տերով պիտի ծնցամ Հրկության աստով ուրախանամ Տեր է հոման իմ զորություն է Ոտքերս նա հաստատում է Իմ գլուխը բարձրացնում է Իր ծառային անսորացնում է Նեղության օրը կանչեցի Եվ նա ինձ պատանց խանտվեց Իմ ամեն վախերից ազատեց Եվ ես տերով պիտի ծնցամ Հրկության աստով ուրախանամ Տեր է հովան իմ զորություն է Ոտքերս նա հաստատում է Իմ գլուխը բարձրացնում է Իր ծառային անսորացնում է Սակայն տերով պիտի ծնցամ Հրկության աստով ուրախանամ Տեր է հովան իմ զորություն է Ոտքերս նա հաստատում է Իմ գլուխը բարձրացնում է Իր ծառային անսորացնում է Իր ծառային անսորացնում է Խաղաղություն սերիալի ժողովուրդ, փախ մեր տիրոջը կրկին անգամ եւ ամեն օր շնորհակալ ենք Աստծուց եւ այսօր էլ որ Տերը օրը բացեց մեր առջև խաղաղությամբ եւ մենք այսօր տիրոջ առաջ ենք, սա նշանակում է որ նորից մենք հնարավորություն ունենք Աստծո առաջ գալու, զղջալու, ապաշխարելու, թող տիրոջ անունը փառավորվի, մենք միջև միանանք Արթուր եղբորը, ես մի տեղ կկարդամ Աստծո խոսքից, որպես այսօրվա մեր պաշտամունքին այդպես ինքը լինի, և կարդնեմ սա Մարկոսը ավետարանից, առաջի գլուխ 14 համարի խոսքը, Հովանեսին մատնվել են հետո Հիսուս Գալիլեա գալով, Աստծո արքայության ավետարանը կքարոզեր, ու կսեր, ժամանակը լրացած է, և Աստծո թագավորությունը մոտեցած է, ապաշխարեցեք, ավետարանին հավատացեք, Փառք Տիրոջը եղբայր Ներկուրեր ջան, ապաշխարենք, ավետարանին հավատանք, այսա թող լինի մեր սրտում այսօրվա հիմքը, որ այսօր մենք յուրաքանչյուրս հասկանանք, որ Տեր Հիսուս Գալիլեա գալով Աստծո արքայության ավետարանը քարոզեց, Աստծո արքայության ավետարանը հիմքը սա էր, Տերն ասեց ապաշխարեցեք և ավետարանին հավատացեք, թող Տիրոջ անունը փառավորվի, հիմա մենք կմիանանք մեր Արթուր եղբորը, Արթուր եղբայր, Լսում եմ, Ռոմիկա. Աստվածօրհնի, խաղություն Արթուր եղբայր ջան. Խաղություն, խաղություն. Աստվածօրհնի եղբայրս, մենք լսում ենք քեզ Աստուօրհնությամբ հայր մեր աղոթքով կգանք տիրոջ առաջ, Տերը զորացնի եղբայրս.
Աստված օգնի։ Փառավոր Վիտել Հիսուսի անուն Աստծո ժողովուրդ, ամեն բանից առաջ շնորհակալություն հայտնենք, որ այսօր է մեր Հիսուս օրը բացել է, բայց մեր նպատակը փառ տիրոջ է, օրը բացվում է, փակվում է, բայց մի նպատակ, որ այսօր Աստծո որդի Հիսուս Քրիստոսը, իրա անունով ենք մենք հավաքվել, ժողովուրդ ջան, եւ նրա խոսքը իրար փոխանցելու, մխիթարվելու մեկս մյուսով, տիրոջ նպատակը մեր կյանքում այս ժամանակավոր դա է, մինչև հավիտենական կյանքը իրար հոգով մենք կլինենք կյանքի մեջ։ Դրա համար ժողովուրդ ջան, փառք Հիսուսին, միշտ գնահատենք տիրոջ ողորմությունը մեր կյանքում, ինչպես սաղմոսներում, ես շատ անգամ ասում եմ, Աստծո խոսքն է դա, որ տիրոջ ողորմությունը այս կյանքից աղեկա, փառք տիրոջը, Աստծո նպատակը, որ իրար որդին աշխարհ գրկելով, որ այսօր մենք կյանք ունենանք, էլ ավելի կյանք ունենանք, բայց այդ կյանքը պահված է Աստծո որդու մեջ, որ մենք պիտի գա ժամանակ, երբ կնքի մեջ հանդիպելու ենք մեր Տերոջը, հառավորվի նրա անունը, այսինքն մենք մխիթարվենք այս սուրբ խոսքերով, մեզ համար ամեն օրը բացվել է եւ օրը վերջանալը, մենք մի օր էլ մոտիկանում ենք հավիտենական կյանքին, որովհետև նա է մեր թագավորը, ինչի համար, որովհետև մեր հոգու աչքերը բաց արե, որպեսզի ճշմարիտ իրա խոսքը ճանաչենք, եւ ոչ թե միայն ճանաչենք, այլ իս երկրի վրա իրա սուրբ խոսքը պահենք, ապրենք եւ գալիք Փառքին Տիրոջ հաղորդը լալու ժողովուրդ ջան, սա մեծ շնորհք է, ելեմ ասում, մենք կարող է խորը տենց չգիտակցենք, բայց ստա Աստված իրա սուրբ հոգով գիտակցենք, որ Աստված ողորմություն արել, այսօր այս կյանքի խոսքերը մեզ ա հասել, եւ այսօր մեր ներսիդին իրա որդի Հիսուս Քրիստոսն ա ծնվել, եւ Աստված իրա որդին ուղարկելով այս աշխարի վրա, ելի եմ ասում, որ մեզի կյանքի տանի, որ մենք ես փոխվելու ենք, ես մարմինը փոխվելու ա, եւ հրեղեն մարմին հագնելով, Տերոջը պիտի հետ միանանք, ու հավիտյան Տերոջ հետ պիտի լինեն ժողովուրդ ջան, բայց այս ժամանակավոր կյանքում Աստծո պատգամները, ինչ որ տված է Աստծո խոսքում, մենք ամուր պինդ բռնենք, եւ սա էլ դիտակցելով եմ ասում, գնահատենք, որ Աստծո հոգին մեր մեջն է, նա է մեզի ուշ կարողություն տալիս, որ այսօր մենք հաղթահարում ենք դժվարությունները, ամեն փորձությունները, ինչ որ լինի, տիրոջ հոգուց է ժողովուրդ ջան, դրա համար նրա անունը թող շատ փառավորվի մեր ամբողջ կյանքում, ու այո կրկին անգամ հիշելով, շատ սա շատ կարևոր է ժողովուրդ ջան, տեսեք, Պողոս Առաքյալը Աստծո խոսքը, որ միշտ խոսում էր, ինչ էր ասում, շեշտում էր, չէ՞ դե, այնտեղ այս Առաքյալը այսպես էր ասում, Աստծո խոսքը ինձի խոսելը ձեզի ձանձրություն չի, բայց մեզի ինչ է, բայց ապահովություն, այսինքն այսօր եղբայրների միջոցով Աստված ինչ որ ունի խոսքը փոխանցելու, փառավորվի նրա անունը, նոր-նոր բաներ մենք չենք լսելու, բայց լսելու ենք տիրոջ խոսքից են քաղցր խոսքերը, որ Սուրբ Հոգու գործը, այսինքն Աստծո խոսքը, ինչպես Պողոս Առաքյալն ասում է, խորություն, լայնություն, երկայնություն, այսինքն անվերջ է, Տեր իրա խոսքը բացում է, իրա խոսքի կյանքի խոսքը մեր մեջ լեցնում է, այսինքն մի օրով, 10 օրով կամ 20-30 տարով չի, տիրոջ խոսքը, որ հավիտենական է ու քաղցր է, դրա համար էլ Փառք Հիսուսին, որ Աստծո հոգին էլ եկել է մեզ կարողություն է տալիս իրա տիրոջ խոսքը ճանաչելու, հետև Հիսուսից առնելու և մեզի տալու, մենք միշտ գոհ լինենք, ժողովուրդ ջան, շնորհակալություն հայտնենք ու գնահատենք այդ մեծ ողորմությունը, այն ինչպես Կորինթացի գրքի մեջ դրած է, այս կավայի ամաններու մեջ, հոգևոր գանձը կավի ամաններու մեջ, ու ասում այս պաշտոնը Աստծուց ենք ստացել, դրա համար չենք ձանձրա, չենք ամաչի, Փառք Տիրոջը, Սուրբ եղբայրներ, ես էլ ձեր հետ միասին, նրա անունը ես ամեն բանից առաջ ուզում եմ ասեմ, որ նրա անունը փառավորվի, որ այսօր այդ կյանքի լույսը մեր մեջ եկել է, եւ այո, ամեն օրն էլ անցնելուց ուրախ լինենք մենք, որ հավիտենական կյանքին ենք մոտիկանում, մի օր էլ անցա Փառք Տիրոջը, բայց մենք սպասում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, փառավորվի նրա սուրբ անունը, ես կուզեմ կարդալ 55 Եսայի մարգարեությունը, Աստծո ողորմելու խոստումը, ու տեսեք ինչ օրհնյալ ասում, ու երանելի են այս մարդիկ, ով ծարավածներ, ջուրերուն եկեք, ուստակ չունեցողներ, եկեք ծախու, արեք ու կերեք, եկեք առանց ստակի և ձրի, գինին ու կաթը ծախու արեք,
ինչու ձեր վաստակը վատնեք ոչ թե հացի համար, ու ձեր վաստակը այնպիսի բանի համար, որ չի կշտացներ, ուշադրությամբ ինձի մտի կրեք, որպեսզի բարիքներ ուտեք, ու ձեր հոգին պարարտությունով զվարճանա, ու ձեր հոգին պարարտությամբ զվարճանա, ձեր ականջը խոնարեցուցեք ու ինձի եկեք, մտի կրեք ու ձեր հոգին պիտի ապրի, ձեզի հավիտենական ուխտ պիտի տնեմ, դավթի մնայուն ողորմությունները ձեզի տալով, ահազանիկա ժողովուրդներու վկա, ազգերուն առաջնորդ ու հավատարի ու հրամանատար դրի, ահա անծանոթ ազգը պիտի կանչես, և քեզ չճանչող ազգերը քեզ պիտի դիմեն, քո Տեր Աստծոյդ համար ու Իսրայելի Սուրբին համար, քանզի անիկա քեզ փառավորեց, Տերը փնտրեցեք, քանի որ անիկա կգտնվի, զանիկա կանչեցեք, քանի որ անիկա մոտ է, Տերը փնտրեցեք, ջոր ջան, երանելիա տիրոջմով են քույրը, են եղբայրը, իրականում էլի 10 խորապես ես ասում եմ, ես էլ ավելի խորը գիտացեմ, այդ բոլորը, որ իրականում մենք Տերոջ երեսը փնտրենք, ժողովուրդ ջան, Տերը հայտնվում է նրանց, ովքեր ճշմարտապես իրա երեսն են փնտրում. Հիշում եք Էմաուսի ճանապարհին, երբ որ երկու Տերը արդեն հարություններ արել, երկու աշակերտները խոսալով գնում էին, եւ Տերը երբ հայտնվեց, ջոր ջան, երբ որ ասում է իրար հետ այս բաների մասին կխոսեին, եւ Տերը հայտնվեց, այսինքն եթե մենք իրականում Տիրոջ երեսը փնտրենք, ինչպես 6-րդ խոսքն ասում, Տերը փնտրեցեք, քանի որ անիկա գտնվի, զանիկա կանչեցեք, քանի որ անիկա մոտ է, Աստված միշտ պատրաստ է, ժողովուրդ ջան, ուղղակի ինձանից սկսած մեր ներսը նայենք, որ բոլորս էլ դրա կարիքն ունենք, ինչ չափով է մեր, ասենք, հոգևոր, ասենք, ուրախությունը, մեր ծարավը դեպի Աստված, դեպի Աստծո խոսքը, այսինքն ինչպես առաքյալն ասում, ինչպես եկաք ուտել Հիսուս ընդունեցիք, այնպես քայլեցեք անոր վրա արմատ կապած, այսինքն Աստված ուզում է, որ մենք իր վրա արմատ կապած ապրենք, ջուր ջան, սա է Տիրոջ նպատակը, և Տերը կհայտնվի այդպիսի մարդում, քրոջը կամ եղբորը, որովհետև ինչ ասում մի տեղ Սալմոսերում, ճաշակեցեք ու տեսեք, որ Տերը բարի է, այսինքն եթե չուզենանք մենք ճաշակենք, ժողովուրդ ջան, չենք կարա, ասենք կտեսնենք, մենակ կլսենք, բայց ճաշակենք, որ տեսեք, որ բարի է, դրա համար ժողովուրդ ջան, Աստված օրհնի, ինչպես խոսքն ասում, ասում 6-րդ խոսքը, Տերը փնտրեցեք, քանի որ անիկա կգտնվի, զանիկա կանչեցեք, քանի որ անիկա մոտ է, թող ամբարիշտը իր ճամփայեն ու անորեն մարդը իր խորհուրդեն հրաժարի, և Տիրոջը դառնա ու անիկա պիտի ողորմի անոր, ու մեր Աստծոյն վասնզի անիկա առատապես կներե, քանզի իմ խորհուրդներս ձեր խորհուրդները չեն, ու իմ ճամփաներս ձեր ճամփաները չեն, կսե Տերը, հապա որ չափ երկինքը երկրեն բարձր է, անչափ իմ ճամփաներս ձեր ճամփաներեն բարձր են, և իմ խորհուրդներս ձեր խորհուրդներեն, վասնզի ինչպես անձրևն ու ձյունը երկնքենք իջնեն, և հոնչի դառնար, հապա երկիրը կորոքե ու զանիկա պտղաբեր և արգասավոր կնեն, ցանողին հունդ և ուտողին հաց կուտան, այնպես էլ իմ բերանես ելած խոսքնալ, այնպես պիտի լա, ինձի պարապ պիտի չդառնա, այո Աստծո խոսքը, ժողովուրդ ջան, պարապ ետ չի դառնալու, փառ Տիրոջը, այսօր այս տարիքին, այս ասենք ինձ Աստված ես միշտ ասում եմ, բոլորը Աստված հենց այնպես գործ չի անում, ժողովուրդ ջան, հենց այնպես մարդուն չի կանչում ու երես է ձգում, Աստծո ողորմությունը մեզ եղել, այսինքն 94 թվին, 1900 ասենք 90-80 և այլ տենց որ թվերին, Աստծո խոսքը, որ հասել է երկրի վրա, պարապ հետ չի դառնալու, բայց էլի այստեղ ես ուժում եմ մենք ուշադրություն դարձնենք, որ իրա ողորմությունը, որ իրա խոսքը մեր սրտերի մեջ հասել է, ժողովուրդ ջան, մի եղբայրը ես շատ անգամ կրկնել եմ ու էլ եմ ասում, ասում եմ Տեր, ով եմ ես, ով այ մազգատոհմը, ժողովուրդ ջան, սա անգիրարած մենակ խոսքեր չի, սա ուղղակի որ մենք առանձին կլինենք, որտեղ կլինենք,
աշխատանքի թե ուրդը պետք է միշտ նայենք, տեսնենք, հիշենք, ասենք ուրախանանք Աստծո խոսքով ու իր ողորմությունների, որ մի ժամանակ մենք որտեղ էինք, բայց հիմա Աստծո ժողովուրդն էինք, Փառք Տիրոջը, սա շատ մեծ բան է ժողովուրդ, ամեն բան ճիշտ հասկացեք, ես էլ ձեր հետ միասին, ամեն բան գալիս է գնահատելու, այս երկրի վրա է, գիտեք, առօրյա կյանքում, որ մարդիկ մեկը մյուսին գնահատում է, եւ ինչ առ ավելի մենք, որ Աստծո խոսքը եւ Տիրոջը գնահատենք այդ ողորմությունը մեր սրտերի մեջ, այդ ժամանակ, երբ որ միշտ ճշմարտապես այդ մեծ գնահատանքը լինի Տիրոջը, անձրևներն էլ կգան, փոթորիկներն էլ կգան, ժայռերն էլ ասենք ուզեն հարվածեն, չկոտրեն, բայց ոչ մի բան չի լինի, որովհետեւ այդ բեմը Քրիստոսն է, այսինքն դու Տիրոջ խոսքը բարձր ես պահում քո սրտի մեջ, ամեն բանից առաջ նայա մեզ քո սրտի մեջ, դրա համար էլ ինչ փոթորիկներ էլ որ կան, այդ հաստատությունը քո մեջ կմնա, որովհետև քո վեմը Հիսուս Քրիստոսն է, փառավորվի նրա անունը, ուրեմն ինչ ասում եւ ասում է. Իր իմ բերնես ելած խոսքնալ, այնպես պիտի լա, ինձի պարա պիտի չդառնա, հապա իմ կամքս պիտի կատարե, հաջողությամբ գործադրե այն բանը, որուն համար զանիկա ղրկեցի, քանզի ուրախությամբ պիտի ելեք, ու խաղաղությամբ պիտի առաջնորդվիք, լեռներն ու բլուրները ձեր առջև են ցնծությամբ պիտի աղաղակեն, եւ դաշտերու բոլոր ծառերը ծաղ պիտի զառնեն, թուփին տեղ մայլի ու դժկենին տեղ մրտենին պիտի բուսնի, ասիկա Տիրոջ անվանը Փառքի համար, անջինջ ու հավիտենական նշան պիտի լա, ալելույա, ամեն, փառավորվի մեր Տեր Հիսուսի անունը, ժողովուրդ ջան, խնդրենք Տիրոջ ողորմությունը, մենք նրա երեսը փնտրողներ լինենք, իրականում ճշմարտապես նրանով ուրախացողներ լինենք, եւ Աստված հավատարիմ է իր խոսքի մեջ, որ ասեց ես քեզ բնավ չեմ թողի, ալ մինչև աշխարի վերջը քեզի հետ եմ, ժողովուրդ ջան, ինչքան մեծ բան է իրականում, փառավորվի նրա անունը, այսօրով մեզ կասել, որ մինչև աշխարի վերջը քեզ հետ եմ, եւ քեզ բնավ չեմ թողնի, իրականում եմ ասում, եթե մենք խորը մենք մեր սրտերի մեջ նայենք, մենք ծնողներ ենք, մենք տատիկներ ենք, պապիկներ ենք, եւ այլն, այսինքն մենք կարող է իրականում թողենք մեր երեխաներ, մեր ես խորությունը, դուք ճիշտ հասկացեք, ժողովուրդ ջան, բայց Աստված հավատարիմ է, ինքը մեզ հետ կլնի, մենք մարդ ենք, ես չեմ ասում, որ դրանով մենք ասենք, դե գիտես, մենք չառաջանանք դրա մեջ, կարանք չսիրենք եւ այլն, չէ, ես ուզում եմ բերել, որ մենք մարդ ենք, բայց Տերը միշտ հավատարիմ է, մեզ չի թողի, քեզ չի թողի, մենակ լինես, որտեղ լինես, Աստված իր ողորմությունը կանի, դրա համար մեր սրտերի մեջ թող Հիսուս Քրիստոսը մեծանա, այդ Փրկիչը, եթե Տեր Հիսուսը եկած չլներ իրականում աշխարի վրա, ժողովուրդ ջան, մենք մեղքերի եւ մեր ցանկությունների մեջ մեռած կլինենք, բայց փառավորվի նրա Սուրբ Անունը, որ Աստծո որդի Հիսուս Քրիստոսին Աստված իր միածին ղրկեց, որ այսօր մենք կյանք ունենք եւ փրկություն, ողորմություն, մեղքերից թողություն ունենք նրա որդու Հիսուս Քրիստոսի անունով, շնորհակալություն հայտնենք, գանք Հայր մեր աղոթքով, խնդրենք աղոթքի մեջ, ժողովուրդ ջան, ես էլ դրա կարիք ունեմ, այս շաբաթվա մեջ, մեր վարքի, մեր խոսքի մեջ, իր արյունը այսօր էլ պատրաստ է մեզ ամեն ախտերից մաքրի և սրբի, ժողովուրդ ջան, քանի ես էլ ձեր հետ միասին, ինչպես Սաղմոս 2-ն ասում է, քանի հոգին և շունչը կա մեր ներսիդին, ժամանակ ունենք, ժողովուրդ ջան, ժամանակ ունենք Տիրոջ առջև բերելու, ազատ մտքով, ազատ սրտով նրան պաշտելու ու երկրպագելու նրա անունը փառավորելու, շնորհակալության գոյության աղոտ բարձրացնենք, ալելույա, բարի Աստված, ողորմած Հիսուս, ողորմած Հիսուս, ողորմած Հիսուս, մենք ամեն բանից առաջ շնորհակալություն ենք հայտնում Աստված մեր բարի, դու եկել ես, որ մենք կյանք ունենանք եւ ալավելի կյանք ունենանք, դու ես մեր Թագավորը Քրիստոսին բարի, դու ես մեր Աստվածը Քրիստոսին բարի, քո ավետարանի Սուրբ խոսքով Հիսուս ջան, մենք շնորհակալություն ենք հայտնում Տեր, մեզ խոստումներ ես տվել, որ այդ խոստումները այո եւ ամեն են, այո, որտեղ որ Աստծո խոսքն այնտեղ այո եւ ամեն է, եւ որտեղ որ հոգին կա, այնտեղ խաղաղություն կա, շնորհակալ ենք Հիսուս,
Շնորհակալ ենք Հիսուս Տեր, որ մեր կյանքից մեկ օր էլ անցար Տեր Աստված իմ բարի, ավելի հավիտենական կյանքին պատրաստվելու, ավելի մոտիկանալու քո գալուստին։ Մենք շնորհակալություն ենք հայտնում ամեն օր ամեն բանի համար, մեր աչքերը բացելուց առաջինը տեսնելու որ Տեր, այո այսօր էլ եթե մեր աչքերը բացել ես, մեկ օր էլ կյանք ես տվել, ապրեն Տեր Հիսուս ջան ողորմի քեզ համար, եւ ողորմությունը տարա Հիսուս ջան, գնահատենք որ մենք այստեղ պանդուխտ ենք Տեր, այո ճշմարտապես դրա կարիքը ես էլ ունեմ, եթե մենք մեր սրտերի մեջ ընդունենք որ մենք պանդուխտ ենք ոչ թե միայն լեզվով շուրթերով, այլ մենք ամեն բան թողելու ենք գան քեզ մոտ Տեր, ամեն դժվարությունները, ամեն նեղությունները քո Սուրբ Հոգիով տարանք հաղթահարենք Հիսուս ջան, շնորհակալություն ենք հայտնում որ այդ գանձն ես դրել մեր ներսիդին, որ քեզ թողել մեզ Տեր Աստված իմ բարի, փառք ենք տալի Տեր Հիսուս, եւ ինչպես Պողոս առաքյալն էր ասում, այո ձեր միջինը աշխարհից մեծ է, եթե ճշմարտապես գնահատենք Տեր Աստված իմ բարի, որ այսօր քո հոգին մեր ներսիդին է, այո աշխարհից մեծ է Հիսուս ջան, ամեն բաները վարկյանական թեթև նեղությունները, ինչպես առաքյալն էր ասում, գալիք փառքի դեմ ոչինչ ատեր, բացարա մեր աչքերը ճշմարտությամբ, մեր հոգու աչքերը ավելի քեզ հետ մեկանալու, ավելի ճշմարտապես քեզ ճանաչելու, եւ քո հատկությունները մեր սրտի մեր էության մեջ ունենալու Տեր, եւ քո նպատակն է որ քո ժողովուրդը մեկ սիրտ միաբան անունդ փառավորի, փառք ես Հիսուս, եւ ոչ թե միայն փառավորեն, այլ այս կյանքում լինենք խաղաղությամբ, սիրով իրար հետ Հիսուս ջան, քո կամքն ա քո երկրի վրա մեզ համար Հիսուս, որ քույրերը, սեղբայրները, ես էլ նրանց հետ միասին, մեկ հոգի, մեկ սիրտ, մեկ շունչ, քո անունը փառավորենք եւ քեզ բարձրացնենք։ Շնորհակալություն եմ հայտնում Աստված իմ բարի, ողորմությունը տարա, մեր ականջները բաց լինի, այսօր էլ խոսք ունես Տեր Հիսուս ջան, եղբայրներիս միջոցով փոխանցելու, ողորմած Հիսուս ջան, լսենք ճշմարտապես քո խոսքը եւ ամեն մի կետը սրտանց ճշմարտապես ընդունենք մեր սրտերի մեջ, փառավորում ենք անունդ Սուրբ, երկրկա պաքում ենք անունդ Սուրբ, պաշտում մեծարում հանձնվելով Սուրբ ձեռքերիդ մեջ, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ալելույա, ամեն։ Ով Հայրը մեր, որ երկինքն ես, քո անունը Սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօր ալ մեզի տուր, եւ մեզ ներիր մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտականներին, ու մեզ փորձության մի տանիր, ապա չարից մեզ ազատե, քանի որ քոնն է թագավորությունը եւ զորությունը եւ փառքը հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստված օրհնի, Աստված շատ օրհնի Արթուր եղբայր, Տերը օրհնի եղբայր ջան, մնանք պաշտամունքի մեջ, վերջում եղբայրներով աղոթները հոգսերը տուբերեք տիրոջ առաջ, Տեր օրհնի։ Տեր հիմա մենք խնդրենք մեր քույրերին երկի փառաբանության համար, Տերը զորացնի ձեզ, խաղաղություն քույրեր ջան, Տեր օրհնի ձեզ, լսվում ա լավ։ Լսվում ա։ Հա, շատ լավ ա, Աստված օրհնի ձեզ, երկեք երկի ծառայությամբ եկեք տիրոջ առաջ, հետո կշարունակենք Աստծո խոսքը, Տեր օրհնի ձեզ։ Ձեռագիր երգը երգենք։ Arjan es parkeri
Դու արժան ես հարգելի Կարոտեմ օծության հեղեղեն հեղեղի Ասի եկնքին դարպասեն օվդեր Կարոտեմ օծության դարմաշում Refi, o ziriste nima, o ziriste nima. Arjanes parkeri, du arjanes parkeri. Arjanes parkeri Du arjanes parkeri Park Mehtiroç'e. Ayo Mehter Arjan'a park edi. Dere ձեզ շատ օրդի Քուրեջան. Դերը զորացնի ձեզ. Մնանք պաշտամունքի մեջ, նորից հնարության դեպքում կմիանանք ձեր հետ, Աստված օրհնի. Հիմա մենք փորձենք միանալ խոսքի ծառայության համար Վանո եղբոր հետ. Վանո եղբայր. Խաղություն. Խաղություն եղբայր, ես Աստված շատ օրհնի. Մենք կաղոթենք ձեր համար, խոսքի ծառայության համար, Աստված օրհնի եղբայրս. Տեր օրհնի. Խաղություն, սիրելի քույրեր, եղբայրներ, թող փառավորվի Աստված, մեր Տեր Իսուս Քրիստոսի Հայրը, որ իր առատ ողորմությունով կրկին մեզ շնորհարեց, որ հաղորդ լինենք ավետարանի խոսքին. Ես
Ճիշտն ասած, ուզում եմ տենց անցած թեմայի շարունակություն կլինի միտքը, որ գնալ սրբության, դրա մասին էինք խոսում անցած անգամ, շարունակություն կլինի, որ նույն միտքն է, որ մենք կանչված ենք սրբության և փրկության։ Եթե ուշադրություն դարձեցիք, Ռոմի կախպոր կարդացած տեղը շատ օրհնյալ էր, որ Հիսուս տիրոջ խոսքից, որ Հիսուս ասում էր, ժամանակը լրացած է և Աստծո թագավորությունը մոտեցած է, ապաշխարեցեք ու ավետարանին հավատացեք։ Հիսուս այս խոսքերը ասելով, շարունակության մեջ եթե կարդակ, Հիսուսը կանչում է իր աշակերտներին։ Եվ Հիսուս կոչ էր անում մարդկանց և կանչում էր ապաշխարության, կանչում էր սրբության, կանչում էր փրկության։ Այսօր Հիսուս նույննա, Հիսուս երեկ այսօր հավիտյան նույննա և իրա խոսքեր, իրա խոստումները նույննա, սիրելի հոգի։ Այսօր մենք էլ ավելի պետք է զգուշություն անենք մեր ընթացքին, մեր կյանքին, ամեն օր, օրը բացվելուն պես մեր ընտրությունը տալու տիրոջը, որովհետև Աստված մեզ կանչել է սրբության։ Մի համար կուզեմ կարդամ, որը ուրեմն գրված է 2-րդ Թեսաղոնիկեցիս, 2-րդ գլուխ, 12 համարից, ուրեմն ասում է, բայց մենք պետք է միշտ Աստուծո մեջ գոհանանք ձեզի համար, տիրոջ մեզ սիրված եղբայրներ, վասնզի Աստված սկիզբեն ձեզ ընտրեց փրկվելու հոգին սրբելովը ու ճշմարտության հավատքովը։ Ամեն, Աստված ընտրել է մեզ, սկիզբեն մեզ ընտրել է փրկվելու համար ու սրբվելու հոգին միջոցով, որուն ձեզ կանչեց մեր ավետարանելովը, մեր Տեր Հիսուս Քրիստոսին փառքը ստանալու համար։ Ուստի եղբայրներ, հաստատ կեցեք ու պինդ բռնեցեք այն ավանդությունները, որոնք սորվեցաք թե խոսքով ու թե մեր թուղթովը։ Եվ ինք մեր Տեր Հիսուս Քրիստոսը ու մեր Հայրը Աստված, որ մեզ սիրեց ու տվավ մեզի հավիտենական մխիթարություն և բարի հույս շնորհքով, ձեր սրտերը մխիթարե ու ձեզ հաստատե ամեն բարի խոսքերու և գործերու մեջ։ Ամեն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այսօր մեր ընտրությունը ամեն ժամանակ պիտի տանք տիրոջը, որովհետև Աստված մեզ ընտրել է և իրա հոգիով սրբել է և մեզ պատրաստում է փրկության։ Աստված մեզ կանչել է փրկության և այսօր մենք պետք չէ անհոգ լինենք փրկության վրայով, այսինքն մենք ջանք պետք է անենք, մենք մեր ընտրությունը ամեն օր պետք է տանք տիրոջը և պանդուխտի օտարականի պես պիտի ապրենք այս կյանքի մեջ։ Ես շատ վկայություններ լսել եմ, դուք էլ լսած կլինեք, որ մարդ մի երկրից մի երկիր ա գնում, ոնց որ նոր կյանք սկսելու, իր աչքին ոչինչ չի գալի, սիրելի քույրեր, եղբայրներ, դե մենք Հայաստանից ենք եկել, բոլորս է գիտենք, անձամբ մենք էլ ապրած կլինենք այդ պահերը և շատ էլ լսել ենք, որ մարդ ամեն բան տալիս ա, ամեն բան թողնում ա երկիրը փոխելու համար, նոր կյանք սկսելու համար, առավել ևս հավատքով լեցված մենք պետք է այս աշխարի մեջ ոչինչ չփոխենք տիրոջ խոսքի հետ, հավատալով, հասկացելով, որ մեր կյանքերը պահված է երկնքում Հիսուս Քրիստոսով, այս ամենը այս երկրի վրա մեզ ոչինչ չի տալու, միտքը այն է, որ մեր սրտերի մեջ բան չպահենք, գանձեր չդիզենք այս երկրի վրա։ Երկրորդ համարը ուզում եմ կարդամ, սիրելի քույրեր, եղբայրներ, Ղուկաս ավետարանի 14-րդ գլխից,
Ուրեմն կկարդամ 25 համարից, մինչև 27 համարը. Իրեն հետ շատ ժողովուրդ կերթային, և դառնալով անոնց ասավ. Եթե մեկը ինձի գա, բայց չատե իր հայրը, և մայրը, ու կինը, և զավակները, ու եղբայրները, և քույրերը, նաև իր կյանքն ալ, չի կրնար իմ աշակերտս ըլլալ. Ով որ իր խաչը չի վերցներ, ու իմ ետևես գար, չի կրնար իմ աշակերտս ըլլալ. Դե շարունակության մեջ ասում է, որ մարդ եթե աշտարակ շինելու լինի, պետք է նստի ծաղկը հաշվի, կամ մեկը պատերազմ է գնում, պետք է հաշվի, այսքան զորքով կարող է, այսքան զորքի։ Այսինքն, եթե այսօր մենք չենք գիտակցում, չենք հասկանում, թե ինչ ենք ընտրել, չենք հասկացել, որ մենք կյանք ենք ընտրել, և պետք է մնացածը աղբ համարենք, գալույա պարագա, որ մենք կայթակղվելու ենք, որ մենք թողելու ենք, ինչպես կհիշեք, Հիսուս, որ քայլում էր իր հետևից, շատերն էին գնում, որովհետև Հիսուսի հետ քայլողները ոչ մի բանի կարիք չունեին, ոչ հագուստի, ոչ ուտելու, շատերն էլ Հիսուս ասեց, հացերեն կերաք, որ իմ ետևես կգաք, ինձ կփնտրեք, և բժշկվում էին մարդիկ, բայց աշակերտներից շատերը, եթե հիշում եք, մի խոսքի համար Հիսուսի թողեցին ու գնացին աշակերտները, բայց Պետրոս ասեց, որու երթամ դու հավիտենական կյանքի խոսքեր ունես, այսինքն Պետրոս ընտրել էր, Պետրոս հաստատ էր խոսքի մեջ, ու երրորդ տեղը, որ ուզում եմ կարդամ, Հռոմեացիս 16-րդ, առաջի գլուխ 16-րդ համարից, առաջի գլուխ 16-րդ համարից, որը խոսում է ավետարանի զորության մասին, վասնզի ես ամոտ չեմ սեպեր ավետարանը, քանզի աստծո զորությունն է ան, բոլոր հավատացյալներուն, փրկության համար առաջ հրյային ու յետքուհինին, վասնզի անով աստծո արդարությունը, որ է հավատքեն, հավատքի համար կհայտնվի, ինչպես գրված է, թե արդարը հավատքեն պիտի ապրի, ամեն, մեր համար ավետարանը պետք է լինի զորություն, ամեն բանից առավել, որտև այս խոսքը աստծո շունչն է, մեր ուղեցույցը ավետարանն է, սա մի գանձ է, որը թողնվել է մեզ, Տիրոջ շնորհքով, և եթե մենք հաստատ չենք այս ավետարանի խոսքի վրա, վեմի վրա հաստատված չի մեր ոտքերը, սիրելի քույր եղբայրներ, կգա ժամանակ, կգա գայթակղություն ու կնգնենք, ուրեմն զգուշ պետք է լինենք մեր ոտքերին, զգուշություն պետք է անենք, և օր-օրի պետք է գնանք սրբության, օր-օրի հաստատվենք Տիրոջ խոսքի վրա, պինդ բռնելով այս խոսքը, որ ավետարանը մեր զորությունն է, վասնզի անով աստծո արդարությունը, որ է հավատքեն, աստծո արդարությունը մենք ճանաչում ենք ավետարանի խոսքով, կհայտնվի, հավատքի համար կհայտնվի, ինչպես գրված է, թե արդարը հավատքեն պիտի ապրի, փառավոր Վիտերը, ուրեմն մի համար էլ եմ ուզում կարդամ, որը գրված է Թեսաղոնիկեցիս, առաջի Թեսաղոնիկեցիս, 5-րդ գլուխ, համարից 18 համարը, զգուշացեք, չլա որ մեկը չարության փոխարեն չարություն հատուցանե մեկուն, ապա ամեն ատեն բարիք ընելու ետևե եղեք, թե իրարու և թե ամենուն, ամեն ատեն ուրախ եղեք, անդադար աղոտ քրեք, ամեն բանի մեջ գոհություն տվեք, վասնզի այս է աստծո կամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա։ Այո, ավետարանի խոսքին հաղորդ լինելով, սիրելի քույր եղբայրներ, և գնալով սրբության,
մենք պետք է զգուշ լինենք, որ մեկս մեկի չարություն չանենք, հապա գրածա, ամեն ատեն բարի կնելու ետև է եղեք, մեր վարքով, մեր խոսքով, մեր նստել ելելով, շնորքը պետք է երևա, Հիսուս Քրիստոս պետք է երևա մեր ներսիդին, աստված էլ ուզում է մեր մեջ տեսնի իր որդուն, Հիսուս Քրիստոսին, ու ամեն ատեն ուրախ եղեք, 16 համարը ասում է, 18 համարը, 17 համար ասում է, անդադար աղոթք արեք, շատ կարևոր է աղոթքի կյանքը, եթե աղոթքի կյանք չունենք, կարդալու կյանք չունենք, մենք չենք կարող աճել, չենք կարող աճել ավետարանի խոսքով, չենք կարող աճել և այդ կառույցը մեր մեջ չի կարող բարձանալ, հավատքի կյանքում աճ չենք ունենա, 18 համարի մեջ ասում է, ամեն բանի մեջ գոհություն տվեք, թե դժվարության, թե առատկյանքի, ամեն բանի մեջ, թե դժվարության մեջ, թե առատկյանքի մեջ, ամեն ատեն գոհություն տվեք Տիրոջը, վասնզի այս է Աստծո կամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա, փառավորվի Աստված, փառավորվի Աստված, ես կուզեմ հաջորդ համարը կարդալ Մաթեոս ավետարան, ուրեմն 22-րդ գլխի առաջի համարից, ես ինչ որ խոսում եմ, ինչ որ կարդում եմ, սիրելի քույր եղբայրներ, ես անհանգստությունը առաջ իմ անձիս համար է, ես իմ անձիս համար եմ անհանգստանում ու ես ամենը առաջ ինձ ա վերաբերվում, թող ամեն մարդ իր սիրտը քննի, տեսնի թե իրան ինչ ա պետք ես ամեն խոսքերից, ես ամեն հորդորներից, որ ես շնորհքը իրար ու փոխանցում ենք, ուրեմն առաջի համարից 22-րդ գլուխ, դարձյալ Հիսուս առակներով ըսավ անոնց, երկնքի թագավորությունը թագավոր մարդումը կնմանի, որ իր որդին հարսանի կրավ և իր ծառաները ղրկեց կանչելու իր որդին հարսանիքին հրավիրվածները, անոնք չուզեցին գալ, նորեն ուրիշ ծառաներ ղրկեց ուսավ, ասեք հրավիրվածներուն, ահա իմ ճաշս պատրաստեցի, զվարակներս ու գեր կենթանիներս մորթված են և ամեն բան պատրաստ է, հարսանիքի եկեք։ Տեսնում ենք, որ Հիսուս առակով ասում է, որ բոլորը հրավիրված են, բոլորին հրավիրեց Աստված, բայց անոնք անհոգություն ունելով չեկան։ Այսինքն ինչ պատճառ բռնեցին, շարունակության մեջ ասում է, մեկը իր արտը ու մյուսը իր առուտուրին գնաց, ուրիշներ անոր ծառաները բռնեցին, նախատեցին ու սպանեցին, թագավորն ալ երբ լսեց, բարկացավ և իր զորքերը ղրկեց ու այն սպանողները սատկեցուց ու անոնց քաղաքը այրեց, այն ատեն իր ծառաներուն ասավ, հարսանիքը պատրաստ է, բայց հրավիրվածները արժանի չէին։ Ուշադրություն դարձնենք շարունակության մեջ, որ ասում է, հրավիրվածները արժանի չէին և հիմա Աստված ում ականչում, ուստի գացեք ճամփաներուն գլուխները և ով որ գտնելու լակ, հարսանիքի հրավիրեցեք, այն ծառաները ելան ճամփաներուն վրա, ու որ գտան թե չար և թե բարի, ամենքնալ ժողովեցին ու հարսնետունը հրավիրվածներով լեցվեցավ։ Ես ես տեղը, որ շարունակության մեջ պետք է կարդամ, սիրելի քույր եղբայրներ, միշտ տենց զգուշություն եմ անում, ասում եմ, Հիսուս ջան, հանգարս չլինի, որ ես հայտնվեմ այս դրվագի մեջ, այս ընթացքի մեջ, որովհետև շարունակության մեջ ուշադրություն դարձրեք, թե ինչ ասում, ասում է, թագավորը երբ մտավ հարսանևորներ տեսնելու, մարդ մտեսա, որ հարսանիքի հանդերձ հակած չէր, ասավ անոր, ընկեր, ինչու համար հոս մտար առանց հարսանիքի հանդերձի, անիկա պապանձեցավ, սիրելի քույր եղբայրներ, եթե հիշում եք, տեղ կա գրված
կանչվածները շատ են, բայց ընտրվածները քիչ։ Այս մարդը իր փրկությունը կորցրել էր, որ հանդերձ չուներ։ Ինքն էլ էր կանչված։ Ինքն էլ էր սրահի մեջ, բայց հանդերձ չուներ։ Հանդերձի մասին վերջում կկարդանք, թե որն է խորհուրդը հանդերձին։ Եվ ինք պապանձեցավ, չկարացավ ոչինչ ասել։ 13 համարից այն ատեն թագավորը սպասավորներուն նսավ. Կապեցեք անոր ոտքերն ու ձեռքերը, հանեցեք զանիկա դուրսի խավարը, հոն պիտի լալալ ու ակրաներ կրճտել, վասնզի կանչվածները շատ են, բայց ընտրվածները քիչ։ Փառավորվի Տիրոջ անունը։ Շատ կարևոր է, որ այսօր սիրելի քուր եղբայրներ մոտենանք ելավելի Տիրոջը եւ ամեն ժամանակ մեր անձերը պատրաստ լինեն, մեր Տիրոջը փառավոր գալուստին, անհոգ չլինենք փրկության վրայով, անհոգ չլինենք, որովհետև ոչ մեկս չգիտի, թե որն է մեր վերջի օրը, որն է մեր վերջի վարկյանը։ Ամեն ժամանակ, մեր ամեն օրը թող լինի այնպես, ինչպես վերջինը։ Միշտ պատրաստ լինենք, Տիրոջը խոսքի մեջ առաջանանք, որ արժանի լինենք Տիրոջ առջև կայնելու, արժանի լինենք լսելու այն խոսքերը, որ Տերը իր զավակներին, իր սուրբերին պիտի ասի. Մտիր իմ հանգիստս, իմ զավակս, փառավորվի Տերը, եւ Տերը իր սուրբերի աչքերը պիտի սրբի իր ձեռքերով, փառավորվի Աստված։ Ուրեմն մի համար կա գրված Եբրայեցիս 12-րդ գլուխ 12 համարից 14 համարը, ուրեմն ասում է, ուստի թուլացած ձեռքերը ու տկարծ ունկերը հաստատեցեք և շիտակ ճամփաներ փնտրեցեք ձեր ոտքերուն, որ չլա թե ան որ կաղ է խոտորի, այլ մանավանդ բժշկվի։ Ամեն, զգուշություն անենք մեր անձերին, մոտենալով Տիրոջը, մոտենալով ավետարանի հոգուն, ավետարանի խոսքին, Աստված մեզ էլ ավելի սրբացնում է, էլ ավելի բացում է մեր վիճակը, և մենք ճանաչում ենք մեզ, ճանաչում ենք ու տեսնում ենք, որ այս բանի մեջ տկար ենք, այս բանի մեջ փոխվելու տեղ ունենք, և երբ որ տեսնում ենք, նկատում ենք մեր կաղ լինելը, ասում է, չլա ան որ կաղ է խոտորի, այլ մանավանդ բժշկվի։ Աստված Սուրբ Հոգի ձեռքով, երբ որ մատը դնում է մեր տկարության վրա, մեր դժվարության վրա, մենք այդտեղ պետք է ջանք անենք, աղոտք, աղաչանք, ծոմ, որ ապաշխարենք, որ բժշկվենք, որ չխոտորենք։ Շարունակության մեջ ասում է, խաղաղության ետևը եղեք ամենուն հետ և սրբության, առանց ասոր մեկը պիտի չտեսնե Տերը։ Ամեն, խաղաղություն պետք անենք, ամեն ատեն խաղաղության ետևը պետք է լինենք ու սրբության ետևը, որ արժանի լինանք Տիրոջը տեսնելու։ Որտեվ շարունակության մեջ նայեք ինչ ասում, ասում զգուշացեք, չլա որ մեկը Աստծո շնորհքեն ետ մնա, չլա որ դառնության արմատը վեր ելնելով ձեզ նեղե ու անով շատերը փղծվին։ Այսինքն զգուշ պետք է լինենք, զգուշ պետք է լինենք, որ մեր փրկությունը չկորցնենք, որովհետև կանչվածները շատ են, իսկ ընտրվածները քիչ։ Արժանի լինենք Տիրոջ առջև կանգնելու և արժանի լինենք ջերմակ հանդերձները հագնելու։ Ջերմակ հանդերձների վրայով ուրեմն ուզեմ կարդամ շատ, մի շատ օրհնյալ տեղ, որը գրված է Հայտնության 19-րդ գլխում, 19-րդ գլուխ 6-ից 9 համարները, Հայտնություն 19, 6-ից 9 համարները։ Եվ լսեցի ձայնը, մեծ բազմության ձայնի պես ու շատ ջուրերու ձայնի պես ու սաստիկ որոտումներու ձայնի պես, որոնք կսեին, ալելույա, վասնզի մեր ամենակալ Տեր Աստվածը թագավորեց, խնդանք և ուրախանանք ու փառք տանք անոր, քանզի գառնուկին հարսանիքը հասավ, ու անոր կինը ինքզինք պատրաստեց։ Ամեն։ Դրա համար շատ կարևոր է այսօր մենք զգուշություն անենք մեր անձերին, ու մենք մեզ պատրաստենք, մեր հանդերձները
շտկենք, մեր մեջքերը գոտևորենք, մեր ճրակները վառենք, սիրելի քույր եղբայրներ, որ արժանի լինենք մեր փառավոր Տիրոջ, փառավոր Գալուստին։ 8 համարից շարունակում եմ. Եվ իրեն հագնելու համար տրվեցավ մաքուր ու լուսափայլ բեհեզ։ Քանզի այն բեհեզը սուրբերուն արդարությունն է։ Ամեն։ Աստված է տալիս այդ բեհեզը, որ այնտեղ որտեղ կարդացինք, որ այն հրավիրվածը, որ սրահի մեջ գտնվեց եւ չուներ սպիտակ հանդերձը, չուներ բեհեզը լուսափայլ, որովհետեւ դա խորհուրդն է արդարության, որը Տերն է հագցնում։ Արժանացնի Տերը մեզ այդ բեհեզին, քանզի այն բեհեզը սուրբերուն արդարությունն է։ Ամեն։ Եվ ինձ իսավ գրե երանելի են անոնք, որ գառնուկին հարսանիքին ընթրիքին կանչված են, ու ինձ իսավ ասոնք են Աստծո ճշմարիտ խոսքերը, ալելույա։ Փառավորվի Տիրոջ անունը, փառավորվի մեր Հայրը, որ մեզ շնորհք արե, որ մեզ իր թանկ արյունով գնելա, որ մեղքի մահվան շուքի ձորի մեջ նստած էինք, մեզ իր արյունով գնեց, և մեր կյանքերը պահված են երկնքում։ Փառավորվի Տերը, որովհետև սիրելի քույր եղբայրներ, Աստված ամեն բան արեց, ամեն բան կատարյալ արեց, մեր հիմա մնում է մեր կողմը, մենք պետք է ամեն բան կարողանանք մի կողմ դնել և նայել Հիսուսին, նայել Տիրոջ խաչին, որտեղից գալիս է մեր զորությունը, մեր օրհնությունը։ Հիշում եք, Արթուր եղբայրն էլ հիշեցրեց, որ Հիսուս ասեց, մինչև աշխարհի վերջը ես ձեզ հետ եմ, պետք չի մեզ դրտմել, պետք չի մեզ հուսահատվել, նայենք Հիսուսին, որովհետև Հիսուսի խոսքերը երեկ այսօր Հավիտյան նույնն են, Տիրոջ խոստումները չեն փոխվել, Աստված այն հույսը, որ մեզ տվել է, վերջին օրը ամոթով չի ձգելու մեզ, փառավորվի իր սուրբ անունը, այսքանն էր դրվել իմ սրտին, կիսվելու Ռոմի կախպեր, Աստված շատ օրհնի։ Աստված շատ զորացնի, փառք մեր Տիրոջը, այո, որ մենք իրոք արժանանանք այդ հավիտենական կյանքի օրվանը։ Բանո եղբայր ջան, քո աղոթքով գանք Տիրոջ առաջ, եղբայրս, որից հետո երգ կլինի, Տեր օրհնի։ Հառավորյալ մեր Տեր, երկրպագում ենք օրհնյալ անունդ, մեծարում ենք սուրբ անունդ, ամեն բանի համար սրտան զգոհանում ենք Տեր, որ դու մեզ շնորհք ես արել, որ դու մեզ արժանացրել ես Տեր Հիսուս ջան այս ժամերին, որ քո շնորհքով ու ողորմությունով կարողանում ենք Տեր ջան իրարու հորդորել ավետարանի խոսքով, ավետարանի հոգով Տեր Հիսուս ջան, մեր ներսը նորոգիր, մեր ներսը լեցուր սուրբ հոգուդ լեցունությունով Հիսուս ջան, որ ամեն դժվարություն, ամեն տրտմություն Տեր Հիսուս ջան վերանա մեր ներսից, եւ մեր ներսը լեցվի քո սուրբ հոգու լեցունություն, ուրախությունը Տեր Հիսուս ջան, ողորմած իմ Աստված, որ մեր ներսը լեցվի փափագով ու ծարավով Տեր մոտենալու ավետարանի խոսքին, աղոթքի շնորհքի հոգեով լեցուր մեզ Տեր Հիսուս ջան, որ ամենատեն աղոթքի մեջ լինենք Տեր, կարդալու աղոթքի մեջ Տեր Հիսուս ջան, որով պիտի աճենք մինչև փրկություն Հիսուս ջան, անունդ փառավորվի, օրհնիր բոլոր քույր եղբայրներս Տեր Հիսուս ջան, ծառայող, գործող, օրհնիր Տեր Հիսուս ջան, պաշտամունքի մասնակցող քույր եղբայրներս, աղոթող Տեր ջան, անունդ փառավորվի, շնորհք արա մեզ Տեր, շնորհք արա մեզ Տեր Հիսուս ջան, որ այս դժվար օրերի մեջ, որ Տեր Հիսուս ջան, մենք էլ ավելի մոտենանք քեզ, Էլ ավելի Տեր Հիսուս ջան, ամեն օր հաստատենք Տեր ջան մեր կոչումը, ամեն օր Տեր Հիսուս ջան մեր ընտրությունը հաստատենք Հիսուս ջան, օրը բացվելուն պես երեսդ փնտրենք Հիսուս ջան, եւ Պանդուխտի օտարականի պես ապրենք մեր կյանքի օրերը Տեր, ամեն չարությունից հեռանանք, բարություն ունենք, խաղաղություն փնտրենք ու անոր յետևե գնանք Տեր, քանզի քո աչքերը արդարներու վրա են, քո ականջները տանոնց աղոթքին, բայց քո երեսը չարագործներու դեմ է Հիսուս ջան, ողորմած Աստված, Փառք ենք տալիս քո սուրբ անվանդ, խնդրում ենք օրհնությունդ հետագա ընթացքի համար, օրհնիր պաշտամունքը, սաղմոսը, խոսքը, երգը, ամեն բանի մեջ սրտանս փառավորվիր, մեծարվիր, հավիտենական Հայրը որդին և սուրբ հոգին, ալելույա, ամեն։ Տերը շատ օրհնի, Վանո եղբայր, շնորհակալ ենք պատգանի համար, Աստված զորացնի, նրանք պաշտամունքի մեջ, վերջում եղբայրներով կարոտենք բոլոր հոգսերի համար, Տեր օրհնական։ Տեր օրհնի։
Հիմա մենք փորձենք նորից երկի ծառայության համար մեր քույրերի հետ։ Տեր օրհնի քույրեր ջան, լսում ենք ձեզ ծառայի ծիրոշմով, որից հետո կշարունակվի խոսքը։ Տեր օրհնի ձեզ։ Երկենք 59 համարի երգը, 59. Տիրոջը, Փառք Հիսուսին, այո, ազգի միջև ազգավիճյան կարողանան Տիրոջը փառավարել, փառավորել եւ մեծարել։ Տերը շատորդի ձեզ, քուրեր ջան։ Մնանք պաշտամունքի մեջ, նորից հնարության դեպքում ծառայեք Աստված օրդի։ Հիմա մենք փորձենք միանալ խոսքի ծառայության համար մեր Արման եղբորը։ Արման եղբայր, Ռոմի Կախբեր խաղաղություն։ Խաղություն եղբայր ջան, խաղություն, Տեր օրհնի քեզ, մենք աղոթենք քո համար Արման եղբայր ջան, խոսքի ծառայության համար, Տեր օրհնի քեզ, փոխանցի մեզ Աստծո խոսքը, Տեր զորացնի։ Աստված շնորհում եք։ Խաղություն սիրելի եղբայրներ, քույրեր, փառավորվի մեր Տեր ես իր առատ ողորմության համար,
որ մեկ օր էլ հնարավորություն տվե, որպեսզի մեր անձերը մաքրենք, սրբենք, պատրաստվենք երկնքի արկայությանը։ Սիրելի Տիրոջ ժողովուրդ, սա առատ ողորմություն է Քրիստոսից, որ մեզ տրվել է։ Սա ժամանակներ է, որ մենք պետք է ծախու առնենք։ Կուզենայի մի փոքր խոսալ այդ թեմայի շուրջ, ժամանակը ծախու առնենք, որովհետև տեսնում ենք, այս ժամանակները չար են, չար ժամանակներ են։ Մեր անձերը ինչով է զբաղված, մենք տեսնենք մեր ներսը ինչով է զբաղված, մեր ներսը արդյոք պատրաստ է Տիրոջ գալուստին։ Մենք պետք է այս ժամանակները, որ կա, սիրելի եղբայր քույրեր, մենք պետք է տանք Տիրոջը, պետք է այս ժամանակը ծախու առնենք, ինչպես Տիրոջ խոսքն է մեզ սովորացնում, որպեսզի կարողանանք երկնքի առկայությանը ժառանգակից լինելու։ Աստված մեզ հնարավորություն է տվել ամեն օր, այսօր եւ այսօր էլ այդ հնարավորությունը տվել, որ մենք կարողանանք մեր ժամանակը ծախու առնենք։ Աստված հնարավորություն է տվել թեկուզ այս օնլայնի միջոցով Տիրոջ խոսքը լսելու, Տիրոջ խոսքին ներկա գտնվելու։ Այս օնլայն աշխատանքներն է շատ կարևոր է մեր անձերի համար, որովհետև այնի Տիրոջ խոսքն ենք լսում, Տիրոջ խոսքն է տարածվում, Տիրոջ խոսքով աճում ենք, սիրելի Տիրոջ ժողովուրդ։ Աստված մեզ ամեն հնարավորություն է տալիս, ամեն հնարավորությունը Աստված անում է, որպեսզի մենք կարողանանք այս ժամանակները, ոչ թե մենք պարապ լինենք, գոնե Տիրոջ խոսքը լսենք։ Սիրելի Տիրոջ ժողովուրդ, մենք պաշտամունքը, միայն պաշտամունքը երկու ժամ պետքա չլինի մեր կյանքում ու դրանից հետո վերջ, մենք ետանք մեր գործերով ու մնամ մինչև մյուս շաբաթ, կամ շաբաթվա մեջ երկու օր, կամ շաբաթվա մեջ երեք օր, ու մենք Տիրոջ խոսքի հետ կապ չունենանք։ Դա չի լինում Տիրոջ, դա չի լինում ժամանակը ծախու առնել, այդ ժամանակը ծախու առնելը այն է, որ մենք մեր պարապ ամեն ընթացքը, որ մենք ազատ ժամանակ ունենք, նվիրենք Տիրոջը, մեր կարտալուն, մեր աղոթելուն, Տիրոջ խոսքի մեջ լինելու համար, սիրելի Տիրոջ ժողովուրդ։ Կուզենամ առաջի տեղը կարտալ Եփեսացիս 5-րդ գլուխ 15-16-րդ խոսքերը, գրված է. «Արթնայեցեք, թե ինչպես զգուշությամբ վարվիք, ոչ թե ինչպես անխելքներ, այլ ինչպես իմաստուներ, գնեցեք ժամանակը, որ օրերը չար են»։ Փառավորվի Տերը, տեսնում ենք, սիրելի եղբայր քույրեր, որ Աստված մեզ սովորեցնում է, որ այս ժամանակը պետք է զգուշությամբ վարվենք այս ժամանակի մեջ։ Այս ժամանակը շատ թանկ է մեր համար, մենք պետք է այս ժամանակը ճիշտ խնայենք, մենք այս ժամանակը ճիշտ պետք է ճիշտ օգտագործենք, որպեսզի կարողանանք մեր Տերը, որ մեզ համար կյանքը պատրաստել, այդ կյանքին մասնակից լինենք, այդ կյանքին ժառանգակից լինենք, սիրելի Տիրոջ ժողովուրդ։ Փառավորվի մեր Աստված, որ մեզ ամեն հնարավորությունը տալիս է, ամեն բարիքները տալիս է, որ մենք կարողանանք իր խոսքի մեջ մնալ։ Մենք ինչ պետք է անենք, մենք ինչպես պետք է սովորենք նախ այդ ժամանակը ծախու առնել։ Մենք պետք է աղոթող լինենք առաջի հերթին մեր անձերի համար, որովհետև մենք մարդ ենք, մարդկային մարմնի մեջ, մենք մեզանով ոչինչ չենք կարող անել, մինչև Աստված մեր սիրտը չփոխի, մինչև Աստված մեր սրտի հետ չխոսի, մենք ոչինչ չենք կարող անել, մենք այս ժամանակը չենք կարող ճիշտ օգտագործել, այս ժամանակը չենք կարող ծախու առնել։ Աստված ա մեզ ողորմություն անողը, մենք մինչև Աստված մեզ ողորմություն չանի, մենք չենք կարող այլ օգտագործենք այս ժամանակները Աստծո համար, Աստծո խոսքի համար, սիրելի Տիրոջ ժողովուրդ։ Դրա համար մենք պետք է շատ լինենք Տիրոջ խոսքի մեջ, աղոթքի մեջ, սիրելի Տիրոջ ժողովուրդ, որպեսզի Աստված մեզ ողորմություն անի, բացի այս ժամանակները, որպեսզի կարողանանք մենք միշտ իր խոսքի մեջ մնանք, միշտ իր խոսքի մեջ կենալ։ Փառավորվի մեր Տերը։ Կուզենայի երկրորդ միտքը կարտա կներեք Եբ Կողոսացիս 4-րդ գլուխ 5-րդ խոսքից, գրված է. «Իմաստությունով վարվեցեք դրսիների հետ և ժամանակը գնեցեք»։ Տեսնում ենք,
որ Աստծո խոսքը մեզ սովորեցնում է, որ մենք իմաստությունով պետք է վարվենք դրսիների հետ, այսինքն մեր ընկերների, մեր ծանոթների հետ, իրանց հետ պետք է իմաստությունով վարվենք, ու այդ ժամանակը ծախու առնենք, որպեսզի կարողանանք Տիրոջ խոսքը եւ տարածենք եւ մնանք Տիրոջ խոսքի մեջ։ Մենք չլինենք մենակ խոսքը տարածողներ, բայց մենք հետ մնանք Տիրոջ խոսքից։ Դա էլ է շատ կարևոր մի միտք, որ մենք երբ որ ինչ որ մարդկանց մենք քարոզում ենք Տիրոջ խոսք, մենք արդյոք պատրաստ ենք, որ հաջորդ անգամներն էլ այդ մարդկանց քարոզանենք Քրիստոսով։ Մենք պետք է ամեն բանի պատրաստ լինենք, մեր ժամանակը ամեն ձև մենք պետք է տնենք Տիրոջ խոսքի համար։ Ես այս շաբաթը տենց նայում էի ու տեսնում եմ, թե այս ամեն ինչ ինչ որ խոսում եմ սիրելի Տիրոջ ժողովուրդ, առաջինը ինձ է վերաբերվում, որովհետև ես այս շաբաթ, որ քնում էի, իմ անձս քննում էի, ասում էի, ուզում էի տենայի, թե ես ինչքան ժամանակս ինչքան եմ տրամադրում Աստծուն, ու տեսնում եմ, որ ես շատ քիչ եմ ժամանակս տրամադրում Աստծուն, ու տենց սրտից դրվավ, որ համ էս թեմայի շուրջ խոսամ, համ է, որ ես էլ լեցվեմ ես խոսքերով սիրելի Տիրոջ ժողովուրդ, որովհետև ես ամեն ինչը, որ խոսում եմ, ես առաջինը ինձ համար եմ խոսում, ես ինձ համար եմ ուզում, որ Աստված ինձ ողորմություն անի, սիրելի Տիրոջ ժողովուրդ։ Տեսնում ենք, որ ես նայում եի ինձ ու հարց էի տալիս, ես այս շաբաթ ինչ եմ արել, ինչքան եմ Տիրոջը ժամանակ նվիրել, ինչքան եմ գիրք արտացել, ինչքան եմ աղոթ կարել, ու նայում եմ իմ դրսի արած գործերի հետ, իմ մյուս գործերի հետ, լումա տարբերությունը շատ քիչ, ես մարմնավոր գործերին, մարմնավոր զբաղմունքներին ավելի շատ եմ ժամանակ տրամադրել, քան թե Տիրոջ խոսքին, բայց որ հնարավորություն ունեի ավելի շատ Տիրոջ խոսքին տրամադրելու, քան թե այն դրսի գործերին, բայց ես ավելի նախընտրել եմ, որ լինի մարմնավորը, բայց ես ուզում եմ, որ դա իմ մեջ փոխվի, ես ինչ անեմ, որ իմ ներսը փոխվի, ես պետք է Տիրոջ խոսքը բացեմ, ես Տիրոջ խոսքը պետք է չկարտամ ինչպես պատմություն, ես պետք է չնայեմ Տիրոջ խոսքը ինչպես հին պատմություն, չգիտեմ ինչ որ բան, այլ պետք է նայեմ, որ Տիրոջ խոսքը կյանք է։ Երբ որ բժիշկները մենք մարմնավոր ցավ ենք ունենում մեր մարմնում, բժիշկները մեզ տեղեր են նշանակում, մենք ամեն բան անում ենք, որ այդ տեղերը իրա ժամանակին խմենք, այդ տեղերը իրա ժամանակից չուշացնենք, բայց երբ որ հայրը հասնում է աստվածաշունչ կարդալուն, բացելուն, ասում ենք, լավ, թող մնա այսօր, թող մնա վաղը, մի ժամից, երկու ժամից, մի օր կկարդամ, մի օր անցնում է, էլի չեմ կարդում, տեսնում եմ, որ ես ցամաքում եմ, իսկ երբ որ բժիշկները այդ տեղերը նշանակում են ու մենք որ այդտենց անընդհատ չհետևենք, չխմենք, մեր մարմնի ցավը ավելի է ուժեղանում, բա հիմա որ ես չեմ կարտում, ես Տիրոջ խոսքի հետ կապ չունեմ, իմ հոգին ինչքան է ցավ ապրում, Աստված որ իրա որդու արյունն է թափել, ես ինչքան որ հեռանում եմ Տիրոջ խոսքից, ինչքան եմ Աստծո որդուն ցավացնում, բա ես հիմա ինչպես Տիրոջ համար է ժամանակը ծախուտ շառնեմ, սիրելի Տիրոջ ժողովուրդ, ինչպես իմ ժամանակը չտրամադրեմ Աստծուն, Աստված հնարավորություն է տվել, որ մենք կյանքի օրերը սովորենք, ճշմարտությունը իմանանք, Աստված ամեն հնարավորությունը տվել է, շատ տարիներ առաջ այն սովետի ժամանակ, որ եղել են եղբայրները, ինչքան նեղություններ են ունեցել, ինչքան տառապանքներով են ունեցել, ինչքան տառապանքների միջով են անցել, բայց հիմա Տիրոջ խոսքի համար այդ ամեն ինչը եղել, բայց իրանք ամեն բան օգտագործել են, թեկուզ բերտերում են եղել, ինչ չափով որ հնարավորություն եղել է, այդ չափի մեջ են եղել Տիրոջ խոսքի մեջ, բայց հիմա որ սենց ազատություն է, որ ամեն տեղ կարող ես այդպես նստես, քո համար աստվածաշունչ կարդալ, քո խոս Տիրոջ խոսքը տարածել, բայց մենք էս ամեն ինչը չենք անում, Աստված սա չի ուզում, Աստված ուզում է, որ մենք կարողանանք Տիրոջ խոսքի հետ ամեն օր ամեն ժամ կապի մեջ լինենք, մեր ժամանակը ծախու առնելը հետիա լինելու, որ մենք մեր ժամանակից տանք Տիրոջը, որովհետև այդ ժամանակը, որ մենք ունենք, այդ էլ Աստված տալիս մեզ, մենք պետք է Աստծո տվածը տանք իրան, մենք պետք է ագահապար մեզ չպահենք,
ես ինչ չպահեմ, ասեմ, այսօր էսի կանեմ, էնի կանեմ, էնի կանեմ, Աստծո խոսքը վաղը կկարտամ։ Ու Աստվածաշունչս մնա այդտենց օրերով փոշի դնի վրեն, ու մի օր ձևի համար է չպացեմ։ Դա չի լինի ժամանակը ծախ ու առնել, դա կլինեմ ես հիմար մարդ, որ տիրոջ խոսքը դրել եմ մի կողմ ու զբաղվում եմ իմ մարմնավոր ցանկություններով, իմ մարմնավոր գործերի հետևից եմ վազում։ Մենք պետք է խնդրենք տիրոջը, խնդրենք տիրոջը, որ մեզ սովորացնի ժամանակը ծախ ու առնել։ Եթե Աստված մեզ չսովորացնի, մենք առանց տիրոջ ոչ մի ոք ենք սիրելի տիրոջ ժողովուրդ, մենք առանց տիրոջ չենք կարող մի բան սովորել։ Աստված է մեզ սովորեցնողը, որ մենք հիմա այսքան էլ կանք, այսքան էլ ապրում ենք, այս ամեն բաները տիրոջ ողորմությունն է, փառավորվի մեր Տերը, որ մեզ առատ ողորմությունով հնարավորություն է տալիս, որ կարողանանք իր խոսքի մեջ մնալ, փառավորվի Տերը։ Կուզենայի երրորդ միտքը կարդալ Հակոբոս ավետարանից, 4-րդ գլուխ, 15 խոսքից, գրված է. Ինչպիսի բան է ձեր կյանքը, որ մի շոկ է, որ մի քիչ ժամանակ երևում է եւ հետո աներևութանում։ Փոխանակ, որ պետք է ասեիք, եթե Տերը կամենա եւ ապրենք, այս բանը կամ այն բանը կանենք։ Ամեն։ Տեսնում ենք, որ մենք առանց Տիրոջ կամքի ոչ մի բան չենք կարող անել։ Տեսնում ենք, որ մինչև Տերը չկամենա, մենք ինչ կարող ենք անել, ոչինչ, որովհետև սկզբի համարներ, սկզբի խոսքերում գրված է, որ մի քիչ ժամանակ երևում է, հետո աներևութանում։ Սիրելի տիրոջ ժողովուրդ, տեսնում ենք, որ թե մարդկային կյանքը տիրոջ խոսքում էլ ասում, թե ինչքան կարճ է, որ մի ժամանակ կանք, հետո էլ չկանք, բայց եթե չկանք, ուրա լինելու մեր հոգին, ինչի չլինի երկնքի արկայության մեջ, ինչի չլինի այն ժառանգության մեջ, որ Աստված մեր համար պատրաստել է։ Սիրելի տիրոջ ժողովուրդ, մենք պետք է այս ամեն բաներին պատրաստ լինենք, մենք ամեն ժամանակ պետք է պատրաստ լինենք տիրոջը սպասելու, այդ հարսանիքին, փեսային սպասելու, մեր հանդերձները պետք է մենք ամեն օր ու ամեն օր ավելի ու ավելի մաքրենք, մեր հանդերձների վրի այն ախտերը պետք է մաքրենք, պտի մեր հանդերձները պատրաստենք տիրոջ գալուստի համար, մեր անձերը պտի մեր հանդերձները պտի մաքրենք տիրոջ խոսքով։ Մենք առանց տիրոջ խոսքի մեր հանդերձները չենք կարող մաքրել, մենք տիրոջ մով, տիրոջ խոսքով պետք է մեր հանդերձը մաքրենք, որպեսզի որ փեսան գա, մենք արժանի լինենք փեսայի հետ երկնքի արկայություն մտնելու։ Իսկ այս ամեն ինչը մենք այն ժամանակի մեջ պետք է կարողանանք մեր ժամանակը ծախու առնենք, որ կարողանանք մեր հանդերձները մաքրենք։ Մեր հանդերձները մաքրում ենք տիրոջ խոսքով, եթե մենք տիրոջ խոսքը չգիտենք, մենք մեր հանդերձները մաքուր չենք կարող պահել, եթե մենք տիրոջ խոսքի հետ կապ չունենք, մենք մեր հանդերձները չենք կարող մաքուր պահել, մենք եթե աղոթքի կյանք չունենք, տիրոջ խոսքը չունենք, մենք նաև չենք կարողանալու յուղ հավաքենք։ Տեսնում ենք, որ ինչքան կարևոր բան է ժամանակ ծախու առնելը այս օրերի մեջ, այս երկրի վրա, այս երկիրը ինչ է, այս ամեն բանը անցողի կա, այս մարմինն էլ ամահանալու գնա, բայց տիրոջ խոսքը հավիտյան է, տիրոջ խոսքը հավիտյան կյանք է տալիս։ Եթե մենք տիրոջ խոսքի մեջ չմնանք, Աստծո խոսքի մեջ չկենանք, Աստծո ժառանգը չենք լինելու մենք։ Մենք հիմա պետք է նայենք դրան, որպեսզի կարողանանք, ես ասում եմ ես ամեն ինչ առաջի հերթին ինձ է վերաբերվում, որովհետև ես իմ բանձը տեսել եմ, որ ես իմ ժամանակը ծախու չեմ առնում, ես իմ հանդերձը չեմ կարողանում մաքրեմ, փոխանակ ես իմ հանդերձը, որ ժամանակ ունեմ մաքրելու, այլ հակառակը ավելի մի բան էլ կեղտոտում եմ, ինչի եթե հնարավորություն ունեմ մաքրելու իմ հանդերձը, ինչի թողեմ իմ հանդերձը կեղտոտ, ինչի չմաքրեմ այսօր, եթե ժամանակ ունեմ, իսկ եթե վաղը ուշ լինի, վաղը ուշ կլինի, ու ես չեմ հասցնի իմ հանդերձը մաքրեմ, ես յուղ չեմ ունենա, որպեսզի հելնեմ փեսային դիմավորեմ, ես այդ յուղն էլ չեմ հավաքե, ես իմ հանդերձն էլ չեմ մաքրե, բայց ես իմ ժամանակը անիմաստ բաների վրա ծախսել եմ,
բայց ինչը որ ինձ պետք է կյանք տար, ինչը որ ինձ պետք է փրկեր, ես դրա վրա ժամանակս չեմ օգտագործել։ Ու ես այդ ժամանակ ամենահիմար մարդն եմ լինում։ Ես լինում եմ ամենավատ, ամենա չգիտեմ ինչ, ես շատ անիմաստ մարդ եմ լինում։ Անիմաստուն մարդ եմ լինում։ Իմաստուն չեմ վարվում ես տիրոջ տված ժամանակի հետ։ Իսկ եթե չեմ վարվում իմաստությունով, ես ինչ եմ անում։ Ես ինձ համար պատրաստված ժառանգությունը չեմ կարող վայելել, սիրելի տիրոջ ժողովուրդ։ Աստված ինձ մեզ ողորմություն անի, որպեսզի մենք այս խոսքերը լսենք, այս խոսքերը հասկանալով մեր սրտի մեջ պահենք, որպեսզի մենք կարողանանք հիշենք ամեն օր, ամեն ժամ, որ մենք մեր քնից արթնանում ենք, հիշենք, որ մենք մեր Աստծուն ժամանակ ունենք, մենք պետք է Աստծո տված ժամանակից տրամադրենք իրան, որովհետև որ մենք քնում ենք ու արթնանում ենք, դա Աստծո ողորմությունն է։ Առանց Աստծո այդ ողորմության մենք ոչ կքնեինք, ոչ կարթնանայինք, կամ կքնեինք ու չենք արթնանա։ Ինչ կլինի մեր վերջը առանց Քրիստոսի, առանց Տիրոջ խոսքի իմանալու, եթե մենք մեր ժամանակը ծախու չառնենք, ինչ կլինի մեր վերջը, մեր վերջը լինելույա մա, մեր վերջը լինելույա հավիտենական մա, այն դեպքում, երբ որ Աստված մեզ համար հավիտենական կյանքը պատրաստե, ինչի մենք ժառանգորդ չլինենք հավիտենական կյանքի, սիրելի Տիրոջ ժողովուրդ։ Հիմա երբ որ մենք մեր ժամանակը ծախու չենք առնում, մենք չենք կարող Աստծուն հաճելի մարդ լինել, մենք այդ ժամանակը պետք է ճշմարտապես օգտագործենք, մենք այդ ժամանակը պետք է ճիշտ կարողանանք օգտագործենք, որպեսզի մեր հանդերձը մաքրենք, մեր յուղը հավաքենք, ու մենք ամեն օր պատրաստ լինենք Տիրոջ գալուստին, սիրելի Տիրոջ ժողովուրդ։ Ուզենայի մի համար կարդալ եւ Սաղմոս 90:12 խոսքից, շատ օրտնյալա, Աստված մեզ օրտնյալ համարներ ա տալիս, սիրելի Տիրոջ ժողովուրդ, գրված ա. «Սովորեցրու մեզ, որ այնպես համարենք մեր օրերը, որ իմաստուն սիրտ ընդունենք»։ Ամեն։ Սիրելի Տիրոջ ժողովուրդ, տեսնում ենք Աստված ինչ խոսքեր ա մեզ տալիս։ Սիրելի Տիրոջ ժողովուրդ, մենք պետք է ունենանք այդ իմաստուն սիրտը։ Իմաստուն սիրտ ա մեզ պետք, մենք պետք է կարողանանք իմաստությունով վարվել։ Երբ որ մենք Տիրոջ խոսքի հետ կապ չենք ունենում, Տիրոջ խոսքը մեր սրտի մեջ չի լինում, մենք իմաստուն սիրտ չենք կարող ունենալ։ Մենք ինչպես իմաստուն սիրտ կունենանք, եթե մենք Տիրոջ խոսքը չգիտենք։ Չէ՞ որ Տիրոջ խոսքն ա իմաստություն տվողը։ Չէ՞ որ Տիրոջ խոսքն ա ճշմարտությունը։ Իսկ եթե մենք այս ամեն ինչը չգիտենք, մենք ինչպես կարող ենք մեր սիրտը իմաստությունով անել։ Մեր սիրտը արդյոք կարող ա իմաստուն լինել։ Չի կարող մեր սիրտը իմաստուն լինել, որովհետև մեր սիրտը ընդնելույա մեր գործերի հետ, լինելույա մեր գործերի մեջ, բայց հոգևոր չէ, մարմնավոր, որովհետև մենք, երբ որ Տիրոջ խոսքի հետ կապ չունենք, մեր սիրտը ընդնում ա մեր մարմնավոր գործերի հետ, բայց երբ որ մենք ճշմարտապես, մենք Տիրոջ խոսքը կարդում ենք, բայց կարդում ենք որպես կյանք, այդ ի մեր սրտում իմաստություն ա լինում, դառնում ա մեր սիրտը իմաստուն։ Իսկ երբ որ մենք իմաստուն սիրտ ունենանք, մենք կարող ենք Տիրոջ մով իմաստությունով վարվել, թե ներսիների հետ, թե դրսիների հետ։ Աստված մեզ սովորացնում ա, որ մեր ժամանակը, որ կա, այդ ժամանակը, որ Աստված տալիս ա մեզ, մենք պետք է տանք իրան, որպեսզի մենք իմաստուն սիրտ ընդունենք։ Իսկ երբ որ մենք այդ ժամանակը չենք տալիս, մենք անիմաստ բաներով ենք զբաղվում, մեր սիրտը Տիրոջից հեռանում ա, մեր սիրտը լցվում ա չարություններով, մենք դառնում ենք բամբասող, մենք դառնում ենք դատող մարդ, բայց երբ որ մենք կարդում ենք Տիրոջ խոսքը, մեզ բացվում ա, թե մենք այդ մարդն ենք, մենք դատող ու բամբասող մարդ ենք, ու Աստված հնարավորություն ա տալիս, որ մենք զղջում ունենանք։ Աստված մեզ հնարավորություն ա տալիս այդ զղջալու ժամանակ Տիրոջը երեսը փնտրենք։ Աստված այդ ժամանակ այցելում մեզ, Աստված այդ ժամանակա իր ողորմություն անում։ Փառավորվի մեր Տերը, Աստված ամեն ժամանակ պատրաստ ա, որ մենք
մեր խոսքին, Աստված ամեն ժամանակ պատրաստ է, որ մեզ ողորմություն անի, բայց մենք արդյոք պատրաստ ենք, մենք արդյոք մեր սիրտը բացում ենք Տիրոջ առաջ, որպեսզի Աստված մեր սիրտը մաքրի, Աստված մեզ ողորմություն անի, Աստված ամեն ժամանակ ուզում է մեր սրտի հետ խոսա, Աստված ամեն ժամանակ ուզում է մեր սիրտը փոխի, Աստված ուզում է, որ մեր ներսը լեցվի իր խոսքի իմաստությունով, իր խոսքի ճշմարտությունով, բայց երբ որ մենք չենք թողնում, Աստված այդեղ չի կարող գործանել, մենք երբ որ փակել ենք մեր սիրտը մեր հպարտությունով, մեր նախանձով, մեր եսասիրությամբ, Աստված այդ սրտի մեջ չի կարող ինչ-որ գործ անել, Աստված չի կարող այդ սրտի մեջ իմաստություն լեցնել, որովհետև Տիրոջ խոսքը հակառակ է այդ ամեն, այդ եսասիրությանը, հպարտությանը, նախանձին, Աստված չի կարող այդ սրտի մեջ, համ Տիրոջ խոսքը չի կարող այդ սրտի մեջ բնակվել, համ այդ հպարտությունն ու եսասիրությունը, մենք մինչև դրանք մեր ներսից չհանենք, Աստված մեր սրտի մեջ չի կարող բնակվել, մինչև դրանք մեր ներսից դուրս չգա, մենք ժամանակը ծախու չենք կարող առնել, որովհետև մեր հպարտությունը չի թողնելու, որ մենք Աստվածաշնչին մոտենանք, մեր հպարտությունը թույլ չի տալու, որ մենք կարողանանք գիրք կարդալ, մեր նախանձը մեզ թույլ չի տալու, որպեսզի մենք կարողանանք անկեղծորեն աղոթք անել, որովհետև ես նախանձում եմ իմ եղբոր քրոջը, ես նախանձում եմ իմ եղբոր գնաց մի հատ մեքենային, չգիտեմ ինչ-որ բանին, երբ որ ես սկսում եմ նախանձել, ես չեմ կարող այդ գիրքը բացեմ, ասեմ փառք քեզի Տեր Աստված, ես այսօր քո խոսքով ապրեցի, ես կարող եմ գիրքը կարդամ, ես կարող եմ լսել Տիրոջ խոսքը, բայց էդ եղավ կարդացի ու լսեցի, լսեցի, ես մի ականջիցս մտավ, այն մյուս ականջից դուրս եկա ու ոչ մի օկուլտ ինչ չտվեց, կարդացի ու իմ կարդացածը մնաց իմ բերանի մեջ ու էլ ոչ մի կյանք չդառավ իմ ներսի համար, բայց երբ որ ես ասեմ Տեր, իմ ներսը փոխիր, իմ սիրտը փոխիր, լեցրու քո իմաստությունով, ես չեմ ուզում իմ սիրտը լինի նախանձ, հպարտ, եսասեր, Աստված մաքրելու է մեր սիրտը, Աստված մաքրելու է իմ սիրտը ու լեցնելու է իր իմաստությունով, իր խոսքի իմաստությունով, իր ողորմությունը անելու Քրիստոսը մեր կյանքում, Քրիստոսը չէ որ խաչվել է դրա համար, որ մենք ազատագրվենք այդ ամեն բաներից, սիրելի Տիրոջ ժողովուրդ, Քրիստոսի արյունը պատրաստ է, որ մեզ մաքրի, մենք է պատրաստ լինենք, որ մաքրվենք Տիրոջ մով, մենք խնդրենք Քրիստոսի արյունը մեզ վրա, որ մեզ մաքրի մեր մեղքերից, մեզ ազատագրի մեր մեղքերից, մեր եսասիրություն ու հպարտություններից, սիրելի Տիրոջ ժողովուրդ, Աստված մեզ ժամանակա տվե, Աստված մեզ հնարավորություն ա տվե, ինչի մենք ճշմարտապես չօգտագործենք այս ժամանակը, ինչի չօգտագործենք այս ժամանակը, որպեսզի կարողանանք Տիրոջ հետ խնջույքին մասնակից լինելու, ինչի չօգտագործենք այս ժամանակը իմաստությունով, որպեսզի Տիրոջ հետ, Տիրոջ պատրաստած ժառանգությանը վայելենք, ժառանգակից լինենք Տիրոջը պատրաստած մեծ հնարավորություններին, սիրելի Տիրոջ ժողովուրդ, Աստված մեզ հնարավորություն ա տվե, մենք չլինենք հիմար կույսերի նման, մենք լինենք իմաստուն կույսերի նման, և մեր ժամանակը ծախու առնենք, կարողանանք Քրիստոսի խոսքի մեջ մնալ, և կուզենայ մի վերջի համար էլ կարդալ ժողովող երրորդ գլուխ 11 խոսքից գրվածա, նա ամեն բան արել է վայելուչ իր ժամանակին, նաև հավիտենականություն է դրել նրան սրտում, բայց այնպես, որ մարդս չէ կարող ըմբռնել Աստծո արած գործը գլխից մինչև ծայրը, ամեն, տեսնում ենք, որ մարդը ով է, որ Տիրոջ խոսք, Տիրոջ կատարած մեծ ողորմությունները հասկանա, մենք եթե հոգևոր կյանք չապրենք, մենք այս ամեն բաները մտածելու ենք հեքիաթը, մենք չենք հավատալու այս ամեն բաներին, բայց երբ որ Աստված մեզ ողորմություն արեց, կարտացինք, ընդունեցինք, հավատում ենք, որ Աստված մեզ համար պատրաստած բան ունի երկնքում, սիրելի Տիրոջ ժողովուրդ, այս էլ մեզանից չի, այս էլ եթե Աստծո ողորմությունը չլիներ, մենք էլի մնալու ենք կույր, մենք էլի մնալու ենք խավարի մեջ, բայց Աստված մեզ խղճած, մեզ ողորմություն արեց, ու մեր միտքը բաց արեց,
բաց արեց, որ մենք հասկանանք, թե ինքը ինչ ունի պատրաստած մեզ համար։ Մեզ համար այս երկրի վրա ոչ մեկ չի կարող հավիտենականություն պատրաստել։ Ոչ ոք, մարդը ով է, մարդը, որ ինքը իր կյանքը շատ երկար չի կարողանում ապրել, ոնց կարող է մեկի համար հավիտենականություն պատրաստել։ Բայց Աստված մեզ այդ հնարավորությունը տվել է, Աստված մեզ այդ իմաստությունը, այդ ողորմությունը տվել է, որ մենք այս իր խոսքերը հասկանանք, որ մենք հասկանանք մեզ համար հավիտենականություն կա պատրաստված։ Ինչի մենք թողենք այս ժամանակը ծախու չառնենք, որպես ես հավիտենականությունից ես զրկվենք։ Աստված ամեն հնարավորությունը տվել է, որպեսզի մենք կարողանանք իր խոսքի մեջ մնանք։ Աստված ամեն հնարավորությունը տվել է։ Աստվածաշունչ ամեն տեղ կա, Տիրոջ խոսքը ամեն տեղ լսվում է։ Հիմա ամեն երկրորդ քայլափոխին կարող ես Տիրոջ խոսքը լսել։ Աստված ամեն հնարավոր բաներ օգտագործում է, որպեսզի իր խոսքը տարածվի երկրի վրա։ Իսկ եթե մենք մեր ականջները փակենք ու անցնենք, մեր երեսը թեքենք ու ասնենք, որ տեսնենք ինչ-որ մեկը Աստծո խոսքը քարոզում, Եղա, որ մենք չենք ուզում, որ Տիրոջ խոսքին մոտենանք։ Աստված ամեն հնարավորություն օգտագործում է, որ մենք Տիրոջ խոսքի հետ կապ ունենանք, բայց մենք մեր մարմնավոր սրտով մենք ամեն բան անում ենք, որ Տիրոջ խոսքի հետ կապ չունենանք, ու դա չի լինում ժամանակը ծախու առնել։ Մենք այդտեղ չկարողացանք ժամանակը ծախու առնել, ու մենք չկարողացանք Տիրոջ համար մի բարի բան անել, բայց Աստված մեզ համար շատ մեծ բարի բաներ է կատարել։ Խնդրում եմ, սիրելի Տիրոջ ժողովուրդ, լինենք ժամանակ ծախու առնողներ, չլինենք հիմար կույսերի նման, այլ լինենք իմաստուն կույսերի նման։ Մեր ժամանակը ծախու առնենք, յուղ հավաքենք, Տիրոջ խոսքով մեր հանդերձները մաքրենք, ու մենք պատրաստ լինենք երկնքի արկայություն մտնելու։ Խնդրենք ամեն օր մեր Տիրոջը, որ մեր սիրտը իմաստությունով լեցնի։ Խնդրենք մեր Տիրոջը, որ ամեն օր մեր սիրտը մաքրի իր խոսքով, մաքրի մեր սիրտը ամեն չար բաներից, որովհետև ամեն չար բան մեր սրտից է դուրս գալիս, բայց Աստված այդ սիրտը չի ուզում։ Ուզում է, որ Աստծո խոսքով մենք մաքրենք մեր սրտերը, մենք պատրաստ լինենք իր խոսքին, մենք պատրաստ լինենք Փեսայի գալուստին։ Չէ, որ Փեսան, որ գա ու մենք մնանք երկրի վրա, մեր վերջը ինչ ա լինելու, ինչքան նեղություն տառապանք, ինչի այսօր մեր ժամանակը չօգտագործենք, որ մենք չմնանք երկրի վրա, այլ Քրիստոսի հետ գնանք երկնքի արկայություն, գնանք հավիտենություն, որ մեզ համար պատրաստել ա։ Սիրելի Տիրոջ ժողովուրդ, Աստված ա մեզ ողորմություն անողը, մեր ժամանակը մենք տանք Տիրոջը։ Աստված ամեն բարի բան կանողը, ամեն բարի ողորմություն անողը, փառավորվի մեր Տերը, ամեն։ Ռոմի եղբայր, Աստված շատ օրհնի եղբայրս, Տերը զորաց, հիմա քո աղոթքով, Արման եղբայր ջան, գանք Տիրոջ առաջ, որից հետո երկի ծառայություն կլինի, Աստված օգնականի։ Ալելույա, բարի Աստված, փառավորյալ Հայր, գոհանում ենք քեզանից քո առատ ողորմության համար, քո պահապանության համար, քո խնայողության համար, որ մինչև այսօր մեզ խնայել ես, պահել ես Քրիստոս Տեր, պահել ես, որպեսզի կարողանանք Տեր իմաստված մեր հանդերձները մաքրենք, մեր ճանապարհները ուղենք Տեր իմաստված, ողորմություն ես արել, որպեսզի կարողանանք յուղ հավաքել Քրիստոս Տեր։ Խնդրում եմ, որ Տեր իմաստված հետագա օրերի ժամերի մեջ էլ մեզ ողորմություն արա Քրիստոս Տեր։ Մենք ճիշտ ա չգիտենք մեր վաղվա օրը ինչ ա լինելու, բայց գոնե Տեր իմաստված, որ հնարավորություն ունենանք ապրելու, քո խոսքի մեջ ապրելու ապրող լինենք Քրիստոս Տեր։ Խնդրում եմ, որ մեզ ողորմություն անես, օրհնես մեր անձերը Տեր իմաստված, ալելույա քեզ, Տեր իմաստված, առանց քեզ մենք ոչինչ չենք կարող անել, Տեր իմաստված, առանց քո տված
սրտի էլ Տեր իմաստված մենք չեն կարող իմաստուն գտնվել։ Տեր իմաստված խնդրում է մեր սրտերը իմաստությունով լեցրու։ Տեր իմաստված քո խոսքն է մեզ իմաստություն անտվողը, Տեր, քո խոսքն է մեզ ամեն չար բաներից պահողը Քրիստոս, Տեր։ Խնդրում եմ ողորմությունը տարա, Տեր Աստվածս փառքես։ Մեր հույսը, մեր ապավենը դու ես, մենք միայն քեզ ենք հուսացած Քրիստոս, Տեր, փառքես։ Խնդրում եմ օրհնես հետագա ժամը ընթացքը եղբայրներիս, երկող քույրերիս ծառայությունն էլ դու օրհնես, Տեր Աստվածս փառքես։ Փառավորվես, մեծարվես, որին դու արժանի ես, Հայր Որդի և Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Տերը շատ օրհնի եղբայրս, մնանք Աստծո սիրո մեջ, պաշտամունքի մեջ, վերջում եղբայրներով բոլորս իրար հետ աղոտ կանենք հոգսերի համար։ Աստված օրհնի եղբայրս։ Աստված օրհնի եղբայրս։ Հիմա փորձենք միանալ մեր քույրերի նորից երկի ծառայության համար։ Տեր օրհնի ձեզ, քույրեր ջան, Տերը զորացնի, լսում ենք։ Ձեռագիր երգ երգենք։ Thank you.
Տերը շատ օրհնի ձեզ, Քուրեր ջան, Տերը զորացնի, մնանք պաշտամունքի մեջ, հիմա մենք կփորձենք միանալ մեր Գևորգ եղբորը խոսքի ծառայության համար։ Գևորգ եղբայր, խաղաղություն, խաղաղություն։ Խաղաղություն Գևորգ եղբայր, Աստված շատ օրհնի քեզ, մենք աղոթենք եղբայրս, մեր խոսքը փոխանց, Տերը զորացնի եղբայր։ Տերը օրհնի Ռոմ Աղոթյուն աստծո ժողովուրդ, հարդ տիրոջը իրականում բոլոր են մարդիկ, ովքեր որ հիմա աստծո պաշտամունքի մեջ են, ում սրտերը, ում ներսի լսելիքները բաց են աստծո խոսքի առաջ, այս երգերի առաջ, աստծո առաջ, աստծո հոգու առաջ, երաների մարդիկ են ժողովուրդ։ Աստված օրհնի, որ մեր հոգու աշխարհը, մեր սիրտը բաց է Աստծո առաջ, ժողովուրդ ջան, Աստծո խոսքի առաջ, որ մենք բաց սրտով ունենք հիմա նրա առաջ, բաց սիրտը սպասում է նրան, բաց սիրտը հոգով նայում է նրա ձեռքերին, որ ընդեղից իրան մի ողորմություն գա, որտեղ նա իր հոգու աշխարհում մեջ գիտի կամի կյանք, կամի ճշմարտություն, որի անունը Հիսուս Քրիստոս է, եւ իրա հոգու խավարի մեջ միակ լուսավոր կետը նայա, նրա ներկայությունն է ու նրա փափագը միայն նայա։ Թող Տերը օրհնի ժողովուրդ ջան, մենք լսեցինք Աստծո խոսքը, վայելեցինք Տիրոջ ներկայությունը, վայելեցինք Տիրոջ խոսքի ներկայությունը մեր հոգու մեջ եւ պաշտամունքը մեր սրտի մեջ շարունակելով ուզում եմ կարդամ Հովանու ավետարան 8-րդ գլուխ, փորձեմ ծավալի քիչ ավելի կարճ կարդանք այստեղը, դա գրված է կարդամ 34 խոսքից, չնայած 32-ն էլ կարդամ նոր, 8-ի 32-ը, եւ ասում ճշմարտությունը պիտի գիտնաք, ու այն ճշմարտությունը ձեզ պիտի ազատե,
Սա Տեր Հիսուսն ասեց այն մարդկանց, ովքեր որ իրեն հավատացին։ Դա գրված է 30 խոսքում։ Եվ 34-ից Հիսուս պատասխան 33-ի չարնակարդան, պատասխան տվին իրեն, մենք Աբրահամի սերունդն ենք, երբեք մեկուն չծառայեցինք, դու ինչպես կսես, թե ազատ պիտի ըլակ։ Հիսուս պատասխան տվավ անոնց, ճշմարիտ, ճշմարիտ կսեմ ձեզի, թե ամեն ով, որ մեղք կգործե, անիկա մեղքի ծառա է, եւ ծառան տանը մեջ հավիտյան չի մնար, բայց որդին հավիտյան կմնա, ուստի եթե որդին ձեզ ազատ ընե, ճշմարտապես ազատ պիտի ըլակ։ Գիտեմ, թե Աբրահամի սերունդն եք, բայց կփնտրեք ձիս մերցնել, բազի իմ խոսքս ձեր ներսիդին տեղ չունի։ Ժողովուրդ ջան, հիմա ինչ ենք տենում ստեղ Տեր Հիսուսը իրան հավատացող հրեաներին, այդ ժողովրդին մի խոսք ա ուղղում, որ մի խոսք ա ուղղում, որ ասում ա, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, ասում ա, ով որ մեղք ա գործում, նա մեղքի ծառայա։ Բացում ա մարդու վիճակը, որ մարդը մեղքի ծառայա, և ցույց ա տալի ճանապարհը, լուծումը, մի տեղ ասելով, որ ճշմարտությունը ձեզ ազատ կանի, և մյուս տեղ ասում ա, որ Աստծո որդին ձեզ ազատ կանի, այն ատեն ճշմարտապես ազատ պիտի ըլակ։ Այո, մենք ծնվել ենք այդ մեղքի բնությունով, ժողովուրդ ջան, բայց Աստծո սերը, Աստծո շնորհքը, Աստծո մեծ ողորմությունը նա եկել ա, որ մեզ ազատ անի։ Նա չի եկել մեր համար, որ մենք ընդամենը մեր մեղքերից փրկվենք, ժողքից փրկվենք, նա եկել ա, որպեսզի մեզ ազատ անի։ Գիտեք, երբ որ մեկը ազատ չի ինչ-որ բանում, ինչ-որ մեկը ասում ա, որ իրան ազատի դրանից, այդ վիճակից այդ ազատողը նրան հանում ա, ու իրա հետ տանում ա, տեղից հանում ա, իրա հետ ա տանում։ Հիմա Տեր Հիսուսը եկել ա, որ մեզ, որ մենք կյանք ունենանք։ Տերն ասում ա Հովանու 10-ի մեջ, ես եկա, որ դուք կյանք ունենաք, և էլ ավելի ունենաք։ Հիմա մարդ իրա մեջ այդ մահվան կյանքը, որ ունի, տեսեք, օրինակ հրեաները չէին կարում էսի տենային, հրեաները չէին կարում էսի տենային, հիմա տեսեք, իրա ասում են, մենք Աբրահամի սերունդն ենք, մենք մեղքից առաջ ենք, մենք Աբրահամի սերունդն ենք, մենք որ տակը կարդում ենք շարունակության մեջ, նորից ասում ա, ասում են, որ մեր հայրը Աբրահամն ա, Տեր Հիսուսն ասում ա, եթե դուք Աբրահամի սերունդը լեիք, Աբրահամի գործերը պիտի գործեիք, այսինքն Աբրահամի գործերը հավատքի գործերն էին, այսինքն նա հավատաց Աստծուն, հավատաց, որ կյանքը և հարությունը Քրիստոսն ա, այդ հավատքով նա այս ահագին բերել ա պատարակ մատուցանելու, զոհ մատուցանելու։ Հիմա այս մարդիկ մի քիչ շարունակության մեջ, որ Տեր Հիսուսը շարունակում, ասում են, մենք բորնկությունը չենք ծնած, մեկ հայր ունենք, որ է Աստված։ Հիմա սկզբից ասում էին Աբրահամն ա, ասում են Աստված ա, իրանք փոխում են իրանց կարծիքը, բայց չեն ուզում խոստովանեն, խի են փոխում հետի, իրանք չեն ուզում ասեն, ինչ ա իրանց ներսը կատարվում, ինչն ա իրանց ներսը փոխում, ճշմարտությունը, որ գալիս ա լուսավորում ա, մարդը, երբ որ չի ուզում ընդունի, չի ուզում ընդունի, ճշմարտությունը, լույսը Տեր Հիսուսն ա, դրա համար գրված ա իր համար, ճշմարիտ լույսը նա է, որ աշխարհ եկող բոլոր մարդիկը կլուսավորե, բայց ասում ա, մարդիկ խավարը լույսից շատ սիրեցին, հիմա այս մարդիկ խի են սիրում խավարը, ինչն էր, որ հրեաները չէին ուզում ընդունեին, չէին ուզում համաձայնվեին տիրոջ հետ։ Գիտեք, մարդը
հրեաները աստվածապաշտ մարդիկ էին։ Ես խոսում եմ աստված ճանաչող մարդկանց մասին։ Ես խոսում եմ աստուն հավատացող մարդկանց մասին, որտեղ այս խոսքերը գրված է իրեն հավատացողներին, Տեր Հիսուսը ասել։ Հիմա ասում է՝ դու մեղքի ծառայես իրան հավատացողին, որովհետև դու ծնվել ես սատանայի մեկ խոսքով եկած քո մեջ բնությունով, որին դու ուզես չուզես դու դրա ծառան ես։ Հիմա քո փրկիչը եկել է, քո ազատողը եկել է, որ քեզ ազատանի։ Հիմա դու խիչ ես ընդունում իրան, հրեաները խիչ են ընդունում։ Տեսեք, իրանք ուզում էին նախանձից, հարքից, իրանց արդարությունից դրդված, ուզում էին Տեր Հիսուսին սպանեին, Տեր Հիսուսին հալածեին, մեղադրեին, ինչ-որ բան գտնեին իրա վրա, բայց դա իրանց չէր խանգարում, թե զատիկ անելու, թե Աստծուն պաշտելու, թե իրանց պաշտամունք անելու, թե իրանց զոհեր անելու։ Հիմա տեսեք, մարդը, իրանք ես հրեաների չընդունելն եմ ասելու հիմա, մարդը, որ իր ներսը ունի իր արդարությունը, իր հոգևոր արդարությունը ունի, սա ասո խոսքի արդարությունը չի, հրեաների մոտ Մովսեսի օրենքին էր իրանց արդարությունը, այդ օրենքն էր իրանց արդարությունը, դրա համար չէին ընդունում։ Այսօր մեզ Աստված կանչել է, ժողովուրդ ջան, մենք հեթանոս ենք եղել, Աստված մեզ հայտնվել է առանց որևիցե մեկի միջնորդության, առանց որևիցե մեկի խնդրելու։ Աստված իմ ու քո կյանք եկել է իր որոշումով, իր ուզելով, դրա համար գրած է իր ուզելով մեզի ծնավ, իր սիրուց ենք ծնվել մենք, հիմա ծնվել ենք, ակրել է մեզ Տերը մեր մեղքերից, մեր հանցանքներից, մեր աչքերը լուսավորել է, ճշմարտությունը բացել է, ճանապարհը ցույց է տվել, բայց այդքան է, ժողովուրդ ջան, շատ քիչ է։ Դրանից հետո դու ճանապարհ ունես անցնելու, ես ճանապարհ ունեմ անցնելու, որ այդ ճանապարհի անունը Խաչի ճանապարհը։ Ինչի եմ ասում դա, գրված է Նոր Կարդացին, նա որ մեղքին կծառայե, մեղքի ծառայ է։ Ինչի է Տեր Հիսուսը Խաչի ճանապարհը առաջարկում, ասում է՝ ես եկել եմ քեզ ազատ անելու, եթե ուզում ես ազատելես, մի հատ ճանապարհ կա, դա Խաչի ճանապարհն է, մեռնելուդ ճանապարհն է։ Ասում է Նոր Կարդացին, ասում է՝ դուք ուզեք ինձ զիս մերցնել, որովհետև իմ խոսքը ձեր ներսին տեղ չունի։ Հիմա տեսեք, ասո խոսքը մեր ներսը տեղ չունի, որովհետև մեր ներսը անհավատ է, մեր ներսը չար է, սպանող է։ Այսօր մարդը չի կարող տենա, որ ինքը սպանող բնություն ունի։ Այսօր կարող է մենք Տիրոջ տան մեջ ենք, այս մենք պետք է խորը տենա, եթե դու տենաս, որ դու սպանող բնություն ունես, դու մորթող բնություն ունես, դու անողոր բնություն ունես, դու ապստամբ բնություն ունես, դու ոչ թե երկու ձեռով, այլ երկուսն էլ պարտ կառնես, քո կուրսքը կծեծես, որ դու զղջաս, ու ապաշխարես ու բժշկվես, որ այս խոսքը քո հոգու աշխարհի մեջ կատարվի։ Աստված մեզ աշխարից հանել է, բերել է իր ճանապարհների մեջ, բայց աշխարը իմ մեջից, դե դու չի եկել, քո մեջից էլ դու չի եկել։ Աշխարը սիրելը այս ճամբ այդ մեղքի ծառայության հետևանքն է, մեղքի բնության հետևանքն է։ Նոր որ երգում էինք, աշխարը մի սիրի, ոչ էլ ես աշխարի մեջ եղածը։ Հիմա մարդը իր հոգու մեջ պետի հայտնաբերի դա, այդ սերը, աշխարի սերը մարդու հոգուց է ծնվում, մարդու հոգու մեջ այդ բնությունից է, այդ մեղքի բնությունն է սիրում այդ աշխարը, բայց մի Տեր եկել է, ուզում է այդ լուծը վեկալի, ուզում է այդ լուծը քանդի, մի ասում է՝ դուք ուզում եք ինձ մերցնել և իմ խոսքը ձեր ներսին տեղ չունի, ասում է՝ դուք ինձի մտիկ չեք ըներ, ասում է՝ հապա ձեր օրը,
անոր բաղձանքը կուզե կնել, որ կարդամ այդ համարը 43 համարն է, ինչու դուք իմ խոսքերս չեք հասկնար, անոր համար, որ չեք կնար իմ խոսքերիս մտի կնել, դուք ձեր հոր մեզ սատանային եք, ու ձեր հորը բաղձանքը կուզեք անել։ Հիմա, եթե մարդը, եթե ես չեմ հոժարվում իմ նախանձից, իմ փառասիրությունից, ամենակարևորը փառասիրությունը, իմ արդարությունից, իմ աշխարհասիրությունից, իմ եսասիրությունից, այդ կայն է, ժորջը, ես ում բաղձանքն եմ անում։ Սի նշանակում է, ես չեմ ուզում մտի կնել, ես չեմ կարող հասկանամ տիրոջ խոսքերը, որովհետև ում բաղձանքն եմ անում, խիա ասում ձեր հոր, որովհետև այդ բնության, մեր մեջ եղած բնության հայրը նայա, մեր մեջի բնության հայրը անորենն է, նրանից է մեր մեջ ստեղծված, Աստված դրա հետ կապ չունի, ատենց է մեր մեջ եկե, նրանից է ծնվեմը մեր մեջ, իհարկե մեր համաձայնությամբ, մի Աստված նաև մեր համաձայնությամբ, եկել է, ուզում է մեղքի լուծը քանդի իմ ու աշխարհի մեջ։ Գիտեք, մարդուն միացած արդարություն կա, նորից եմ ասում, մարդի նկատում եմ Աստծուն հավատացող մարդկանց մեջ եմ ասում, եկեղեցու մեջ։ Դու կարող ես մտածում ես, ես չես անում, այն չես անում, այն չես անում, շատ բաներ չես անում։ Չես էլ մտածում, որ որոշ բաներ էլ սարքում ես, ծածկում ես, ուրիշ ձև ես ցույց տալիս։ Բայց հարասիրությանդ կերակուրը, արդարությանդ կերակուրը, եսասիրությունը, մարդու այն չարությունը, հակառակությունը, այս ամենը ժողովուրդ ջան չի գա։ Տեսեք, որտեղ ասում է դուք զիս մերցնել ուզեք, հեմի այն բնությունը, որ ուզում ա սպանի, այդ բնությունը նախած չի, այդ բնությունը, որ ուզում ա սպանի, ինքը փառասեր չի, այդ բնությունը, որ ուզում ա սպանի, ինքը իր արդարությունը չունի, իհարկե ժողովուրդ ջան, չէ՞ որ դրանք իրարից առանձնացված չեն, դրանք բոլորը միասին են կոչվում մեղքի բնություն, դրանք բոլորը իրար հետ են, որ դառնում են մեղքի բնություն։ Հիմա Աստված ուզում ա Էր Հիսուս ուզում ա վեկալի, դրա համար եկել ա խաչվել ա, արյուն ա թափել, հրեաները ունեին Մովսեսի օրենքը, Տեր տիրոջն էլ խաչված չէին տեսել, ընդունենք սենց, որ այդ պահին հակառակվում էին, մերժում էին, բայց այսօր մենք ժողովուրդ ջան, որ մենք գիտենք ճշմարտությունը, Աստված մեզ լուսավորել ա, խիչ ենք մեր բնությունից ապաշխարում, խիչ ենք մեր բնությունից հակառակվում։ Գիտեք, ուղագի լսելը, ուղագի ասենք մարդը, որ ինչ-որ ձևով, ինչ-որ տեղ իրան իմաստում պահի, դա լուծում չի, մեկա դրանից մեր բնությունը հենց ինքն իրան չի փոխվի, մենք կարանք շատ բան ծածկենք, շատ բան պահենք, բայց Աստծուց չենք կարա ծածկվենք, Աստծո խոսքը, ասում են, նրա առաջ ամեն բան բաց ու թափանցիկ է, եւ դրա համար էլ Աստված իր խոսքը ուղարկել է, որում այդ խոսքով մեր հոգու աշխարհը բժշկի։ Հիմա ասում է, տեսեք, ասում է, դուք ասում է, ուզում եք ինձ մերցնել եւ իմ խոսքը ձեր ներսին, եթե այդ խոսքը մեր ներսին տեղ ունենա, այդ խոսքը կսպանի մեր այդ բնությանը։ Հիմա խոսք իմաստը սա է, որ արդյոք ես ուզում եմ, որ այդ խոսքը իմ ներսը տես տեղ ունենա, արդյոք ես ուզում եմ, որ իմ ներսը ինձ մտնի այդ խոսքը, որ ինձի սպանի, իմ հոգու աշխարհի մեջ իմ բնությանը սպանի։ Գիտեք, մարդու ձեռն է սա, դուք հոժարվես, թե չես հոժարվի, Տերը փնտրեցեք, Հազիանի կամ մոտ է, մոտ է ճշմարտությամբ զիրեն կանչողներին, երված ահաղում Սաղմոսի մեջ, Աստված մոտ է ու պատրաստ է մեզ լսելու, օգնելու, օրհնելու, զորացնելու, Աստված հոգուդ մեջ դու ինչ-որ դժվարություն, ինչ-որ նեղություն, եթե ես հարցում ապրում ես, գրված է Սաղմոսներում ասում է, իմ հոգիս նվաղած ատենը
Desek չի ասում ուրիշ բան, իմ հոգիս, իսկ իմ ներսը, նվահած ատենը, դու իմ շավիրս գիտցար, դու իմ ճանապարհս իմացար, եւ 38 ծավոսում են ասում, իմ հոգու մեջ, ասում, ինձ քո զորությունով ուժով ցուցիր։ Էր Հիսուսն ասելա, հիշում եք, երբ որ ասում էր, որ բանի համար հոգ մեկ անի, ագրավները, կերակուրները ուտում եւ այլը, ասեց մեզ մարդկանցս ասեց, քիչ կարողության տեր մարդ է, քիչ կարողություն ունի, քիչ, շատ քիչ, ինչի՞ մար ավել հոգսն է։ Հիմա նայեք, ասենք, ինչի՞ համար եմ սա ասում, որտեվ այս ամեն խոսքերի նպատակը նա է, որ մենք տենանք, որ մենք իրա կարիք ինչքան ունենք, որ մենք առանց իրա ոչ մի բան ենք, առանց իրա ոչ մի բան չենք կարանենք, եթե մեր մեջ մի բարի բան էլ կա, նա նրա շնորհքն ու ողորմությունն է, հառավորվի նրա կենդանի անունը ժողովրդյան, մեր մեջը լրիվ բնավ խավարա, ուղղակի մենք պետք է մտնենք մեր հոգու աշխարհը, մենք պետք է այնքան մտնենք այս ճանապարհը, մինչև Քրիստոս կյանքի բնույթը հայտնվի մեր հոգու աշխարհի մեջ, ժողովուրդ ջան, դու պետք է պայքարես սրա համար, ոնց որ եղբայրներս սկզբից խոսում էին, ջանք անելու համար բանախտից, այս ջանքը, եթե այս ջանքը չանենք, եթե եղբոր ասածի պես ժամանակը ծախու չառնենք ու տիրոջը չկանչենք այդ ճանապարհով չենք, մենք էսի չենք ունենա, ժողովուրդ ջան, էսի հենց նենց չի գալու, Աստված կարա մի անգամից էլ անի, բայց մարդը պետք է հասկանա ու գիտակցի դրա արժեքը, մարդը պետք է հասկանա ու գիտակցի դրա մեծությունը, որ կարենա գնահատի, եթե ճիշտ գնահատեց մարդը, ճիշտ էլ կպահի, ամեն բան գալիս է գնահատելուց, թեկուզ մարմնավորը, թեկուզ մեր կյանքում, մեր ընտանիքում, մեր տներում, դու ինչը որ շատ գնահատում ես, գնահատված է, արժեքավորված է, այն էլ լավ պահում ենք, մենք բոլորս։ Հիվա, ժողովուրդ ջան, մեզ շատ կարևոր է ստեղ, որ մենք այս խոսքը, լսեք ասում է, ամեն ով որ մեղք կգործանի, կա մեղքի ծառայ է, նա մեղքի ծառայ է, Աստված եկել է այս մեղքի լուծը քանդելու համար, այս որ քանդի Հիսուսը, մեզի մենակ չի թողելու, նա մեր հետ է լինելու, նա մեր մեջ իր կյանքն է դնելու, բայց մենք Հովանու 12-ի մեջ, 24-25 համարների մեջ կարդում ենք, որ գրված ասում է, եթե ծորենի հատը չմեռնի, մենակ կմնա, ժողովուրդ ջան, մենակ, մենակ, Տեր Հիսուսն ասում մենակ, եթե մի հատ մարդ ասեր ինձ, դու մենակ կմնաս, էդի ուրիշ բան է, բայց երբ որ Տերն ասում, դու մենակ կմնաս, սա լուրջ անհանգստացնող բան է, ժողովուրդ ջան, ու տեսեք, ասենք, այս արդարությունը, մեր սարքած հոգևոր արդարությունը պետք է քանդվի, Եսայի մարգարեն անգամ ինքը գրել այս համարը, կարդամ, ժամանակը վերջանում է, ես ավարտեմ, ասում եմ, Եսայի 50-ի մեջ է գրած, ես կկարդամ 10 համարից, երկու վիճակ է բացում, 10-11 համարներն է, ասում եմ, ձեր մեջ տերոջն եմ վախցող, անոր ծառայի ձայնին մտիկնող, կա, որ մութի մեջ կքալե ու բնավ լույս չունի, թողանի կա տիրոջը անվանը ապավինի ու իր Աստծուն կրթնի, հիմա եթե իմ հոգու լրիվ խավարի մեջ ես տեսել եմ ինձ, իմ ամեն վիճակները իմ հոգու աշխարի մեջ, ոչ թե իմ ակտերը, ոչ թե իմ ասացները, ոչ թե իմ գործերը, այլ իմ հոգու աշխարը, սա Աստված լուսավորում է բոլոր իրան անկեղծ ուզողներին, հարց տուր քեզ, անկեղծ հարց տուր, քանի օր, քանի տարի, ինչքան ժամանակ, որ դու հավատքի մեջ ես, ես հավատքի մեջ եմ, ես էլ ասելով իմ ներսն եմ նայում, ժողովուրդ ջան, այսօր իմ ու քո ուզածը ինչ է, ինչ ես ուզում դու, ինչ եմ ուզում ես, հավատքի մեջ ենք, ասենք քրիստոնյա ենք, հավատքի մեջ ենք, մեր ուզածը ինչ է, ինչ ենք ուզում, քննի քո սրտի մեջ ու վերջում համեմատի, արդյոք քո ուզածը Հիսուս Քրիստոսն է, ասում եթե մութի ու խավարի մեջ ես քայլում, բնավ լույս չկա, բնավ, դու Աստծուն կրթնի, դու նրան ապավինի,
ոնց որ Արթուր Աղբերը սկզբից իշ մեկ ասում էր, որ Տերը հավատալ իմա, այո հավատալ իմա, խաչինն այի, խաչը նրա հավատարմության նշանն է, խաչը նրա զորության նշանն է, քո համար, իմ համար, Աստուծ հավատարի մեկը չկա ժողովուրդ ջան, չկա հավատարի, նրա հավատարմությունը ապացուցված է, ու չկա երկրորդը, որ դնես նրա կողքը, ում դնենք իր կողքը ժողովուրդ ջան, ասեք բերենք դնենք իր կողքը, չկա նման մեկը ժողովուրդ ջան, հիմա տեսեք, այս մի վիճակը, և 11 համարը երկրորդ վիճակը նայեք, ահա դուք ամեքդ որ կրակ կվառեք, ու կայծերով կշրջապատվեք, ձեր կրակի լույսով, ձեր վառած կայծերի մեջ քայլեցեք, հիմա մարդը, տեսեք ասում է, ահա դուք ամեքդ, ընդեղ մեկը խավարի մեջ էր, բնավ լույս չուներ, ասում է, քո Աստծուն ապավինի, ստեղ ասում է, մի ուրիշ վիճակ ասում է, դուք ամեքդ որ կրակ եք վառել, մարդն է վառել, կայծերով կշրջապատվեք, այդ կրակի կայծերով շրջապատել ես, լուսավորել ես քեզ, ձեր կրակի լույսով ձեր վառած կայծերի մեջ քայլեցեք, քո վառած, քո սարքած, այդ արդարության, քո ընդունած, այդ լուսավորության մեջ ասում է քայլի, բայց ասում է ասիկա ձեզ իմ ձեռքովս պիտի լա, դուք տրտմությամբ պիտի պարտեք, հիմա եթե մենք ու բոլոր մարդիկ, ովքեր որ իրանց հոգու աշխարի մեջ Քրիստոսին չծարավեն, որպես կյանք, որպես իրանց ուզած բան է այս աշխարի մեջ, Հիսուս Քրիստոս, միայն Հիսուս Քրիստոս, ոչ թե նրա համար, որից եմ ասում, որ դու ինձ փրկել ես Տեր, ոչ թե նրա համար, որ դու ինձ ազատել ես 1000 հատ հիվանդությունից, 1500 հատ անբուժելի հիվանդությունից, չէ, ես դրա համար չէ, ես քեզ խնդրում եմ, որտեղ իմ հոգու կյանքը դու ես, իմ հոգու կյանքը դու ես, ես կյանք ու ջուր չունեմ խմելու, իմ հոգին կենթանի է միայն Քրիստոսի ներկայության մեջ, Աստված ուզում է, որ մենք իրան որպես կյանք ծարավենք, որպես կյանք ուզենք, ու ինքը ամեն բան արել է, ամեն բան տվել է, ու ապացուցել է, որ ինքն է կյանքը, ինքն է ճանապարհը, ինքն է ճշմարտությունը, որպեսզի ես ու դու անկեղծորեն մեր ջանքը, մեր ժամանակը դնենք ու փառավորենք իրան ու խնդրենք, որ իր կյանքը հայտնվի մեր հոգու աշխարի մեջ, ինչ ենք ուզում ես ու դու այսօր ժողովուրդ ջան, արդյոք մեր ուզածը Հիսուս Քրիստոսն է, արդյոք մեր ուզածը իր կյանքն է, ու սա քիչ շարունակություն, ուղղակի ես նայում եմ ժամանակը վերջանում է, ներող կլնեք, այսքանը Ռոմիկ Աղբեր ջան, Աստված օրհնի։ Տեր շատ օրհնի եղբայրս, մենք հուսով ենք, որ շարունակությունն էլ միս անգամ կփոխանցես Տիրոջ օրհնության, որ խոսքը կիսալ չմնա, Տեր օրհնի։ Հիմա էլի քո աղոթքով կգանք Տիրոջ առաջ, եղբայրս, Տեր օրհնի քեզ, աղոթենք, որից հետո հոգսերը կբերենք Աստծո առաջ, Տեր օրհնի։ Հալելույա, պարքես, պարքես, պարած իշխան, զորած աստված, օրհնյալ արարիչ, շնորհակալ ենք քեզանից Տեր Հիսուս, որ դու երկնքի երկիր ես եկել, Տեր աստված, շնորհակալ ենք քեզանից, որ մեր նման մեղավորի համար ես եկել, Տեր աստված, որ մենք մեր արյան մեջ թաղված էինք, դու անցար ասեցիր ապրի ողորմության ժամն, և այդ խոսքով դու մեր հոգուն կենդանություն ու հարություն ես տվել, անունդ փառավորվի, շնորհակալ ենք Տեր աստված, որ դու մեր տեղը մերել ես, մեր պարտքերը վճարել ես, անունդ փառավորվի, սլավը Տիմե Դուխ Սվիտոյ, շնորհակալ ենք քեզանից այն, որ դու հարություն ես առել մեզ արդարացնելու համար, և հիմա օր աչքովը նստած դու բարեխոս ես մեր համար, և մեր հոգու պապակը դու ես, մեր հոգու կարիքը դու ես, մեր հոգու սրբությունը դու ես, մեր հոգու շունչը դու ես, մեր հոգու կենդանությունը դու ես, դու ասեցիր կենդանի եք դուք, ասեցի ես կենդանի եմ, անունդ փառավորվի, ասեցիր ես աշխարհը զիսպ պիտի չտեսնի, բայց դուք պիտի տեսնեք,
որովհետև կենթանի պիտի լինեք, մասսսի ես կենթանի եմ, եւ այսօր քո ներկայությունով որ մենք կենթանի ենք, քո ներկայությունով որ մեր օքիները ծծը ուրախանում են դրա սպան, քո կենթանությունով որ մեր ներսը սրբությունը լցվում, որ մեր ներսը ուրախություն ու արդարություն լցվում, մեր օքու կարիքն ես դու մեր աստված, մեր օքու պահանջն ես դու Տեր, մեր օքու միակ բարությունն ես դու սրբությունն ես դու մեր աստված, կյանքի աղբյուր, կյանքի արարիչ, երկրպագում ենք քեզ, մեր հոգու խավարի մեջ միակ լուսավոր կետը դու ես, մեր հոգու միակ սուրբ վտակը դու ես, մեր հոգու կենթանությունը դու ես, բոլոր բարերը քիչ են քեզ փառավորելու երկրպագելու համար Տերիմ աստվածս, արժանի ես դու, կյանք ես դու, սուրբ ես դու, Տերերի Տերն ես դու, երբ պիտի գաս անունդ փառավորվի Սլավա Դիմենու Սմիտոյ, երբ պիտի երևնաս Ալելույա Սլավա Դեմենի գետս, փառավորվի քո անունը, պատրաստես քո սուրբ գալուստին, քո ժողովուրդը Տեր Աստված, եւ ես ամեն բանի մեջ, որտեղ որ նկարացել ենք, որտեղ որ ընկել ենք Տեր Աստված, մենք քեզ ենք կրթնում, քեզ ենք ապավինում, մենք ոս խավարը պատածնի Տեր, մենք ավարտում ենք, որ այդ խավարից դուրս կա կյանք ու լույս, որ դու ես Իսուս Քրիստոս, եւ քո առաջ ամեն խավարը լույսա, ամեն խավարը լույսի պեսա, եւ քո ներկայությունը որ պիտի ծրի այդ խավարը, եւ քո ներկայությունը որ պիտի մաքրի այդ խավարը, հառավորում են քեզ, պաշտում մեծարու, որին արժանի ես միայն դու Հայր, որդի ես Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Տեր Հիսուս շատ օրհնի Գևորգ եղբայր պատգամի համար, Աստված օրացնի, մենք մնանք ընթացքի մեջ, մենք վերջում եղբայրներով հոգսերը կկարդամ և վերջում եղբայրներով աղոթքով կբերենք այս բոլոր հոգսերը տիրոջ առաջ, Տեր օրհնի եղբայր ջան, Աստված օրացնի, շնորհակալ ենք տիրոջից, եղբայրներ քուրեր, մեր այսօրվա պաշտամունքի համար, խոսքի համար, որ եղբայրները պատգամ փոխանցեցին, ուղղակի այդպես մի տեղ հիշեցի Երեմիա մարգարության մեջ, հոգսից առաջ ես ուզում եմ այստեղ կարդամ, միգուցե շատերիս սթափողականություն առաջանա, եւ մենք մեր այդ ոնց ասած միգուցե քնած ենք, միգուցե թմրած ենք, միգուցե հոգնած ենք, որ մի տեսակ սթափենք, եւ նույն խոսքը, ինչ որ Երեմիան ասեց, մեր խոսքը այսօր ինձ ու քեզ ասում։ Հիմա տեսեք, եղբայրները խոսացին, չէ՞, լույսը բացվեց, առավոտյան խոսքը կավ։ Հիմա ես կարդում եմ այդտեղը, որ կարծես նույն ձևով Աստված Երեմիայի միջոցով խոսմա ժողովրդին, Երեմիա 25:4-ը, ասմա Տերը ձեզի ղրկեց իր բոլոր ծառաները, հիմա էլ բոլոր ծառաները կարծես խոսացին, տիրոշմով, եղբայրները խոսացին, փոխանցեցին, ուղարկեց մարգարեներ, կանուխ ելնելով, կանուխ, օրը չբացված, այ օրը դեռ արևը չծակած կամ արևը ծակված եզրին, Տերը ուղարկում է իր խոսքը, բայց ասում է մտիկ չլիք ու մտիկ ընելու համար անգամ ականջները չբացեցիք։ Եղբայրներ քուրեր, տեսեք օրը եկավ, ընթացքը գնաց, Աստված ուղարկեց իր ծառաներին, եղբայրները խոսացին, եւ եղավ մարգարություն, եղավ հայտնություն, եղավ Աստծո խոսքը, եւ այս Աստծո խոսքը իր մեջ պարունակում է եւ բժշկություն, եւ մարգարություն, եւ հայտնություն, թե ինչպես ես դու այսօր ընդունում սա քո հոգևոր վիճակից ա գալիս։ Եվ տեսեք, ասում առավոտ կանող Աստված ուղարկեց ձեզ Աստծո ծառաներ, մարգարեներ, որպեսի խոսան, այս դուք մտիկ չարիք, ականջները չբացեցին։ Հիմա Երանի բոլորին, նրանց, ինձանից սկսված բոլորս, ովքեր որ լսեցինք խոսքը, բան հասկացանք, պահեցինք եւ ամբողջ օրը մենք այդ խոսքով պիտի ապրենք, սնվենք եւ այդ խոսքի շուրջը մտածենք, սա երանելի է, բայց ոչ Երանի այն հոգիներին, այն վիճակներին, որոնք մտան այս խոսքի մեջ, ասում է ամեն մեկը ձեր, եւ Տիրոջ խոսքն ասա, որ կսե, ամեն մեկը ձեր չար ճամփաներեն, ձեր չար գործերեն, ետ դարձեք, որպեսի հավիտյան բնակիք այն երկրի մեջ, որ Տերը ձեզի պիտի պատրաստելա եւ պիտի տա։ Ինչպես եղբայրները խոսացին հավիտենական սիրո մասին, հավիտենական օրհնության մասին, որ մենք արժանանանք Սուրբ ավելի սրբի, Աստծո խոսքի մեջ եղբայրները հիշեցրեցին, որ մենք տիրոջ չնայենք, որ մենք անհատական կապ ունենանք Աստծո հետ, այս նույն բանը Տերը ասում է բոլորիս,
Իս եթե կան հոգիներ, որոնք թմբրած են, թուլացած են, եւ ականջները փակած են, մենք հիմա իրանց համար է պիտի աղոթենք։ Այո, պետք է աղոթենք, որտեղ բոլորն են Աստծո ծավակներն են եւ յուրաքանչյուրի համար Քրիստոս արյան գինում է թափած։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Ժողովուրդ ջան, այս հոգսերի հետ մեկտեղ ես հիմա պետք է կարդամ այսօրվա հոգսերը, որ մեզ ուղարկվել է։ Ուրեմն, Սամվել անունով մի անձնավորություն կա, որ փորձության մեջ է, խնդրանք կա, որ աղոթենք իր համար։ Բռնված վիճակներ կան, ժողովուրդ ջան, ազատագրության կարիք կա, բժշկության կարիք կա, ապաշխարության կարիք կա, կա խաղամոլություն, թմրամոլություն, պետք է աղոթենք այդ հոգիների համար, անհատական անուններ այդպես և գրված է, և գրված չի, բոլորը Տերը գիտի, աղոթենք, որ այդ վիճակներից մարդիկ ազատագրվեն։ Անահիտի համար, ինքը 5 տարեկան երեխա է, որով այնի խոց ունի, խնդրենք թող Աստված ողորմություն անի, մեր ազգի համար, իշխանավորների համար, որ ապաշխարեն, Տիրոջը գան, Աստծուն նայեն, և եկեղեցու բոլոր ծառայող եղբայրների համար, որ Աստված օրհնի, եկեղեցու խորհուրդները օրհնի, Հայաստանում, Վրաստանում, Ռուսաստանում, Ամերիկայում, Գերմանիայում, Եվրոպայում, ամեն տեղ կա եկեղեցու խորհուրդ, որ Աստված թող օրհնի մեր եկեղեցու խորհուրդի բոլոր եղբայրներին, եղբայրների տանիքներին, որ ոչ մի արգելք չունի ճշմարտության մեջ քայլելու եւ Տիրոջ խոսքը փոխանցելու։ Ժողովուրդ ջան, եւ այս ամենի մեջ մենք կարող ենք խնդրել անկեղծ միաբանություն, միաբանություն Աստծո խոսքի մեջ, միաբանություն Աստծո սիրո մեջ։ Եթե այսօր մենք, ինչպես Տիրոջ խոսքն ասեց Երեմիայի մարգարության մեջ, առավոտ կանող խոսքը կուղարկվի եւ մենք մտիկ կնենք, մենք կլինենք միաբան ճշմարտությանը, եւ այս միաբանությունը կօգնի մեզ յուրաքանչյուրիս։ Թող Տիրոջ անունը փառավորվի, շնորհակալություն հայտնենք Աստծուց այսօրվա համար, եղբայրների ծառայության համար, խոսքի համար, աղոթքի համար։ Տերը օգնական լինի, աղոթքով գանք Տիրոջ առաջ, որից հետո հայր մեր աղոթքով մենք ավարտենք այսօրվա մեր տերնական պաշտամունքը, իսկ ընդհանուր պաշտամունքը Տիրոջ հետ կշարունակվի մեր սրտի մեջ։ Տերը օրհնի բոլորիս։ Շնորհակալ եմ քեզանից, Տերերի Տեր, թագավորների թագավոր, դու գիտես ամեն բան, բոլոր հոգսերը քո առջև ա Տեր, դու գիտես յուրաքանչյուրիս հոգսը, յուրաքանչյուրիս ցավը, վիշտը, լացը, ուրախությունը, ամեն բան դու գիտես Տեր, եւ հիմա այս հոգսերը դու լսեցիր, անուններով գիտես, մենք անգամ չգիտենք, դու գիտես, հավատքով խնդրում եմ քեզ, եւ մենք եղբայրներով հիմա միաբան աղոթում ենք այս բոլոր հոգսերի համար, եկեղեցին աղոթում այս բոլոր հոգսերի համար Տեր, դու տեսնում ես եղբայրների հոգսը, դու տեսնում ես եղբայրների աղերսը, օրհնիր Մարսել քաղաքում կառուցվող եկեղեցին, օրհնիր եկեղեցու բոլոր եղբայրները, գործող, պատասխանատու, սպասավոր բոլոր եղբայրներ օրհնիր Հիսուս ջան, բոլոր նորահոգի եղբայրներ օրհնիր, բոլոր ժողովուրդը քուր եղբայրներ օրհնիր Տեր քո ձեռքերի մեջ ա, նորեր օրհնիր, պահիր պաշտպանիր, շնորհակալ ենք քեզանից հայր իմ երկնային, խնդրում ենք օրհնես Տեր Աստված կանի Նիցի տարածքի բոլոր եղբայր քուրերը Տեր ջան, քո Սուրբ Հոգով լեսնես, զորացնես, շնորհակալ ենք բժշկություններիդ համար, որ դու օրհնեցիր լսելով եկեղեցու աղոթք, այո, անգամ բժիշկները ասում են, որ հույսեր չկա շատերի կյանքում, բայց քո զորությամբ դու շատերին բժշկել ես, ոտ ես կային ասել, օրհնիր, որպեսզի մենք, որ բժշկվել ենք քո զորությամբ, Տեր Աստված, ոչ թե նայենք որպես մարմնի բժշկություն, այլ տեսնենք որպես հոգու բժշկություն, և գնահատենք քո մեծությունը, որ սա մեր հավիտենական կյանքի համար է, օրհնիր մնացած ժամերը, օրհնիր մեր ընտանիքները, մեր երիտասարդները, մանուկները, պատանիները, բոլորը բերում ենք օրհնյալ ձեռքերի մեջ, լսիր մեր աղերսը, լսիր եկեղեցու հոգսը Տեր Աստվածս, ամենակարող Աստված, օրհնի քո ժողովուրդը, և աղոթում ենք մենք այն հոգիների համար, որոնք տկարացած են, թուլացած են, եկեղեցուց կարծես հեռացված են, կարծես ինչ-որ խնդիրներով չեն կարողանում գալ եկեղեցի և քո խոսքի մեջ մնալ,
Այդ սերիր այդ եղբայր քուրերը, օրհնիր, եւ մեզ յուրաքանչյուրի սպիտանի արա այդ ծառայության, Տեր Աստված, եթե մեկին էլ նեղացրել ենք, վշտացրել ենք, Տեր ողորմա, ինձանից սկսված Տեր, ներեղություն խնդրենք, ներեղություն եմ խնդրում, Տեր Աստված, որպեսզի քո առջև ոչ մեկին մենք չգայթակղեցնենք, չտկարացնենք, չթուլացնենք, այլ քո Սուրբ Հոգու զորությամբ օգնական լինենք, պիտանի լինենք քո Սուրբ գործին։ Օրհնիր մեր կյանքի մնացած բոլոր շաները, մեր ընտանիքները եւ եկեղեցին։ Անունդ փառավորվի։ Շնորհակալ եմ կրկին անգամ այսօրվա պաշտամունքի համար, խոսացող բոլոր եղբայրներիս համար, ծառայող երկի մեջ եղող քուրերիս համար, ամեն բան թող լինի քո օրհնությամբ, պահիր պաշտպանիր, եկեղեցին օրհնիր Տեր Աստված, օրհնիր մեզ յուրաքանչյուրիս, փառավորվես, մեծ արվես, օրհնվես, հավիտյան փառքերին արշանի, Հայր որդի, Սուրբ Հոգի, Ալելույա, ամեն։ Ով Հայր մեր, որ երկնքումն ես, քո անունը Սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօր մեզի տուր, եւ մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանիր, հապա չարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը, հավիտյանը հավիտենից, ամեն։ Եվ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը մեր ամենի հետ լինի, այժմ եւ միշտ, հավիտյանը հավիտենից, ամեն։ Մնանք Աստծո սիրո մեջ, Տեր օրհնի ժողովուրդ ջան։Երգենք 736 համարի երգը, 736 Ο
Thank you.